ես ուզում եմ որ դուք բոլորը մեկը մյուսին լսեք ու բաներ feedback տաք ով է persona-ն persona այդ ինչ է bull trouble bull trouble is difficult situation because of hard work as a mental breakdown now she wants to get some advice from doctor expectation of fast ուզում լինի reliable լինի confide դրա համար ինքը ինչ անում սկզբից search անում app-ի մեջ մտնի դրա համար էլ searches and enters in app լավ նա առաջի անգամ ինքը ենթադրենք եթե iOS-ը App Store-ում search անում, հա? Ենթադրենք App Store-ների searches in websites and finds app դուք էլ նայեք, դավայ դու ներկայացրու, մենք բոլորս լսում ենք, հարցեր ենք տալու, ռոզ դու չհարտրնես, չէ՞ պատրաստ եմ։ Կուս կարամ մեծացնեմ, որ կարողանաս կարդաս։ Սկզբից իր քայլերը հերթականությամբ action-ները բաժանել եմ ընդհանուր մեծ action-ների, ինչ է լինելու։ Սկզբից որոնողական համակարգերով է, փնտրելու է ու գտնելու է այդ app-ը։ Ոնց է անելու, ոնց որ վեբսայթերի միջոցով փորձում է գտնի կամ հետո որ գտնում է դրանից անմիջապես հետո համեմատում է այդ տիպի մյուս app-երի հետ։ Արդեն դրանից հետո որոշում է կայացնում նոր app-ը download անում։ Հետո հիմա մի րոպե հարց։ Այդ ամենը ճիշտ ես ասում, այս կտորի մեջ, այդ առաջի կտորի մեջ ծրագրավորողի տեսանկյունից, development-ի տեսանկյունից կա գործանելու, չկա, չէ՞, դու տենց ուղղակի ինձ կայսուս, այս փասով կարա հետաքրքիր լինի մարքեթինգի մարդկանց, sales-ի մարդկանց, բայց ծրագրային առումով դու ստեղ գործ չունես անելու, հա՞։ Հետո ռեգիստրացիայի, այս պերսոնային ուղղակի ռեգիստրացիա պետք ինքը ինչ-որ արագ վիճակում չի գտնվում, որ իրան արագ օգնություն ապրի։ Դրա համար կարելի է ուրիշ պերսոնա ստեղծել։ Այս պերսոնայի կոնկրետ պետք է, որ ինքը գրանցվի ու ինչ-որ սեսիաներ ընդունի։ Դրա համար ինքը app-ը բացում է, ընտրում է ռեգիստրացիայի դաշտը, դրանից հետո ինքը ինսպեկտ անում, տեսնում է դաշտի մեջ ինչ կա լրացնելու, դրանից միջապես հետո լրացնում է իր դատան և submit անում։ Իսկ գրել ես ինչ դատա է լրացնում։ Չէ, դրանք չեմ նշել, դրանք արտադիր է նշել։ Դրանք կարամ սրանց էլի բաներ ավելացնեմ, տակը արդեն ավելի զուտ ծրագրային։ Տակը ինչ է, filling objective, improvements, opportunities։ Կարայր օրինակ այս սրա տակ, improvement-ի տակ detail-ները, մի հատ ինչ-որ detail բացեիր ու ամեն բոքսի տակ իրա detail ուզում ավելացնեի, ուղղակի ժամանակը բան։ Detail-ը կարաս բացես, որովհետև ստեղ շատ high level ես ասում ես registration, ես ուզում եմ տեսնեմ ինքը ինչ դաշտեր է լրացնելու, կամ կարող եմ մենակ mail-ը լրացնելու ու հեռախոսի համար։ Հիշում ես մենք ոնց որոշեցինք, որ տենց մեծ application form չենք տալու, չէ՞ լրացնի։ Որպեսզի մաքսիմալ արագ լինի ու չհիասթափվի էլի դուրս գա app-ից։ Հետո դրանից հետո արդեն ինտեգրացիան է լինելու։ Ինչ է նշանակում։ Ինտեգրացիան իր, այսինքն ծանոթանալու է պրոֆիլին, պրոդուկտին, մեջը ինչ կա, ինչ սեսիաներ կան, ոնց պետք է վճարումները կատարի, այսինքն այն ամեն ինչը, որը իր կողմից է պահանջվում գործողություններ կատարելու համար։ For onboarding system and հետո enters his or her profile, investigates the tools, and tools side-ը դրա հետ է որ այդ tools-ը իման հայտ, այս դուստեղ որ ասում ես, այդ դուստեղ կարայր կետով գրեր, կարդալու է about section-ը կլինի, չէ՞ մի հատ about, ոնց է onboard լինի, որ միտեղ մտնում ես առաջ անգամ այդ վեբսայթի մասին, կա about միշտ լինում է հիմնականում այդ about button-ը լինում։ Կար այստեղ այդ բաժինները արդեն ասեն, ինքը կարդալու է about-ը, ինքը review-ը անելու, մի հատ sense, չգիտեմ, scroll-ը անելու, դոկտորներին է նայելու, ինքը իջացնելու է ներքև այդ testimonial-ներն է կարդալ, testimonial-ները այն feedback-երն է, որ տալիս են արդեն իսկ գող client-ները։ Ոստեղ դրանք, հա, դու գրել ես, բայց բան կանես, մի քիչ ավելի specific կգրես, կոնկրետ։ Ուղղակի ընդհանուր է, որտեղ ես ասում։ Իսկ որտեղ ես գրել specific-ը։
սպეციფიკացիան արդեն ինտեգրացիայից հետո է գալիս։ Choose specification Ես այդ սպეციფიკացիան նկատի չունեմ, նկատի ունեի, որ դու ավելի սպეციფիկ բացված գրես։ Այն ինչ որ օրինակ, որ ասում ես integration, լավ, explore onboarding system։ Ինչ է նշանակում։ Այսինքն Ես քեզ կրիտիկաված եմ անում, բան չանես։ Շատ general ես գրել, պետք է ավելի սպეციფիկ գրես։ Ինքը հենց որ մուտք գործեց սիստեմային ինքը ծանոթանալու է իր պրոֆիլի։ Այդ պետք է գրես դրանք, տես պետք է գրես, ինքը ինչ նշանակում ծանոթանալու է իր պրոֆիլին։ Պրոֆիլում իրան այնտեղ հատկացված է լինելու տարբեր ֆիլդեր չէ, տարբեր section-ներ, որը կարող լինի trainings, կարող լինի events, կարող լինի session-ները, կարող լինի, չգիտեմ, ինչ որ բան, որ առաջարկվում է, ոնց որ product առաջարկվում։ Մտնում է, ծանոթանում է, լավ, օքեյ, փոխակի բացվածքներով կգրես, էլի։ Նայ, իրականում ինքը իր պրոֆիլը չի ուսումնասիրելու։ Ինքը որ դու մտնում ես, մատ քեզ պատկերացրու, որ մտնում ես ինչ որ մի site կամ application, դու քո պրոֆիլը գնում ես ուսումնասիրում ես, вообще քեզ հետաքրքիր է քո պրոֆիլը այդ պահին, չէ՞։ Ինձ այդ պահին հետաքրքիր է հնարավորինս քիչ հարցեր տան ինձ, ու ես հնարավորինս շատ արագ սկսեմ կարդալ իրանց մասին։ Իրանց այդ քո պրոդուկտներին ծանոթանամ, տրեյնինգներին, review։ Հա, չեմ հասկանում։ Պրոֆիլ որ ասում ես, development-ի մեջ որ ասում ենք պրոֆիլ, այդ my profile-ն է։ Այն որ գնում ես կլիկ ես անում, մտնում ես այնտեղ քո մասին ինֆորմացիան է, քո անունն է, մեյլն է, ինչ որ բաներ կուզես, edit կանես։ Պրոֆիլը այդպես չի պատկերացնում, պրոֆիլը ընդհանուր մի հատ ոնց որ visitor-ի համար management-ը, որ ինքը այնտեղ ներառված է լինելու այդ բոլոր բաները, event-ները, training-ները, session-ները։ Դե պրոդուկտներին, մա դրանք այդ event-ները, training-ները, դրանք ոնց որ ենթապրոդուկտիկներ են ձեր պլատֆորմի մեջ, ծանոթանումը պրոֆիլի մեջ չի կարող։ Չէ, այդ իմացեք, որտեղ դուք որ գնաք user story գրեք, դուք պետքա առանձին user story լինի user profile-ը կամ ասում են user account։ Այ մի հատ գնացեք Facebook-ի մեջ էլ կա, որ բացես մտնում, ասես երկար քո պրոֆայլն է գրած։ Ու դե ամեն դաշտում դու կարաս փոփոխություն անես, էտա։ Պրոֆայլի մեջ կարող մտնի քո, օրինակ ես որ տրեյնինգներ բան անցնում եմ, լինում է my trainings, իմ անցածները կամ իմ գրանցվածները կամ իմ current-ները, իսկ ընդհանուրի մեջ այն ամեն ինչ որ քեզ է վերաբերվում։ Քո մասին ինֆորմացիան, historical data-ը լինում այդտեղ քո մասին պլատֆորմի մեջ ինչ որ դու արել ես։ Լավ։ Բայց ոնց կոչեմ այդ ամբողջը, որ պրոֆիլ չասեմ, ուրիշ բան, option onboarding։ Իսկ թվում է պետք է ինքը պրոստը ծանոթանա պրոդուկտների հետ, կամ section-ների հետ, գնա տրեյնինգների section-ը կարդա, գնա բժիշկների մասին կարդա։ Ուղղակի պրոֆիլ բառն է բանանում, էլի ոնց որ sense misunderstanding տալիս։ Որտեղ ես որ բանել էի, features-ը գրում էի, visitor management-ը պատկերացնում էի, ես մտածում եմ, որ պետք չի իրան առանձին ինչ որ է, իր պրոֆիլի մեջ լինի, որ մաքսիմալ կոմպակտ լինի ու հասկանալի լինի։ Չեմ, ես չեմ ընդունում այդ որ ասես, իր պրոֆիլի մեջ լինի, տենց հասկացություն չկա։ Հիմա IT product-ի մեջ պրոֆիլը լրիվ ուրիշ բան ենք հասկանում, դու այդպես պատկերացրու, այ ցանկացած մի հատ օրինակ այս drive-ն է, ինչա դուրս գցել։ Մի վարքյան, դաժե ասենք մեզ կս Google-ի պրոֆիլով ցույց տամ։ Secure է այս Google-ը։ Ահա, հիմա դե հեռախոսից բան է։ Հա, չթողում տես հեշտ։ Ես արդեն ահուսակել։ Ահա, մինչև հեռախոսով ես չեմ տալիս, չի մտնում։ Ահա։ Նա ես իմ պրոֆիլն եմ։ Տես։ Այստեղ։ Հասկացա պրոֆիլը։ Հասկացար, չէ։ Կամ ասենք, եթե Facebook-ից մտնեմ, բավական մեծ երկար բան է։ Figma-ից էլ մտնեմ կլինի, բայց ես login եղած չեմ, էլի Figma-ի մեջ։ Ասեմ, որ ես խալեի էդի բան արել իմ մտքի մեջ էլ, ես մտածում եմ իրան ուրիշ ձև մտածեմ, բայց չէ, այդպես եւ իթե խառնեմ, պրոֆիլը թող առանձին լինի, այդ պրոդուկտները առանձին։ Պրոֆիլը լինում է user-ի պրոֆիլը։ Users profile, կհանդիպեք users profile, users account,
account profile, դա տարբեր ձևերով անուններ են տալի, այդ են անում։ Ոնց որ քո սենյակն է, այդ user-ի առանձին սենյակն է։ Դրա համար է իրենք ամեն անգամ ուզում դու login լինես, որ այդ ամբողջ historical այդ data-ն այդտեղ միայն քեզ ցույց տա, այն ինչ որ կա քո profile-ի հետ կապված, ուրիշի ցույց չտա։ Մինչև login չլինես, դրանք չես տեսնելու։ Love, get familiar with get familiar with products and payment system. Այսի արդեն բնականաբար առանձին պետք է լինի product-ներն ու նայեք, ես այստեղ գրեի, այդ երրորդ տեղ գրեի product description, հետո առանձին կգրեի payment system կամ չգիտեմ business մոդելներին կծանոթանա, payment system-ներին կծանոթանա։ Մի քիչ sense ավելի տարանջատած կգրես, կետերով ես ավելի նայում եմ development-ի տեսանկյունից եմ նայում։ Դու տենց հա գրել ես համաձայն եմ, սխալ բան չես գրել, բայց պետք է միշտ տենց գրես, որ development-ի տեսանկյունից հասկանալի լինի, որ այդ integration-ի registration-ն կարաս նկարես, հլմա sketch արա։ Registration-ից հետո ես հայտնվում եմ մի հատ edge-ում։ Ինչ ես դու այդտեղ ինձ ցույց տալիս։ Registration-ից edge-ում ոնց ասեմ, լինելու առանձին sense նկարում։ Մի անգամից տեսնում եմ դակտորներին, այդ դակտորներն են։ Այստեղ պրոֆիլն է լինելու։ Այստեղ product-երևի։ Այդ ինչներ չտեսա։ Հա։ Այստեղ ընդհանուր տենց բաների համար այս testimonials-ները կարող են լինել։ Այդ product դրանք բոլորը active button-ներ են, չէ՞, որ կլիկ անեմ մտնելու եմ։ Հա։ Բա ավելի լավ չի, տենց լավ դիզայներական բանով չեմ գնում հիմա։ Okay, ֆունկցիոնալով առաջի երկրորդ edge-ում մենք տեսնում ենք այդ profile-նա products payment, մեկ էլ տակը կգնա testimonials, contacts, ինչ որ տենց բան է։ Իրան services-ը product-ն է։ Product-ի մեջ մտնում է։ Այս բաղուտներ կարան։ Բաղուժիչները որտեղ են հոգեբանները։ Այս արդեն հենց որ այդ սպეციფიკացիաները կարելի է այստեղ գրել կամ այդ պրոդուկցիաները։ Հաջորդը գրել ես chooses a specification and makes payment։ Այդ սպეციფიკացիան հենց ոնց եմ հասկանում։ Սպეციფիկացիան իրանից այդ բաներն են ներկայացնելու, ոնց որ ասած topic-ներ է, ըստ այդ topic-ների որ նշի իրան դակտորների ցանկ է բերելու։ Արդեն դակտորներին այդ ցանկով որ բերեց, դա լինելու է review-ով, այսինքն ինչ review որ թողել են կամ ըստ իրանց սերտիֆիկատները բաց պետք է լինեն, որ մաքսիմալ հաճախորդին վիզիտորին թափանցիկ լինի։ Այդ պահը նշել եմ, որ թափանցիկությունը կարևոր է, ինքը ընտրի իրան ինչ դակտորապետ։ То есть սպეციფիկացիան իրանց այդ է ենթադրում, հենց որ արդեն ընտրի դակտրին ընդհանուր մի հատ payment-ի մասին է լինելու, թե payment-ը ոնց է լինում, կարա լինի ինչ-որ ոնց ասեմ, բաժանորդագրությամբ կամ ինչ-որ ձև, ու արդեն որ ընտրի դակտրը ունի իր գինը, ինքը վճարումը կանի, որ դրանից հետո սեսիան կընդունի։ Բայց որ մտնում է դակտորին ընտրում է ու ընտրում է այսինչ սերվիսը եւ այլն, այդտեղ էլա չէ, նույն payment-ի բաները, այն ինչ որ ստեղ նույն redirection-ը նույնն է, հա։ Այնտեղ Լինքը նույնն է։ Պետք է լինի էլի, ոնց որ համաձայնությունը բանը policy ամեն sense եմ ուզում To topics get the list of doctors։ Ամեն ինչը որ այո բանան payment-ը շատ բան գոտի է որ կարա Ես մի բան ասեմ ձեր MVP-ի մեջ, ես կգտնեի մի անգամից սպეციფიკացիաներ ընտրել, ես իրան նայեք, այդ մի քիչ պրոդակտական հարց է, բայց ես տենց օրինակ չի անի։ Քանի որ մենք MVP-ի մեջ մտածեցինք, որ օրինակ այդ տրեյնինգները, այդ ֆորումները բանը չենք ներառելու, որովհետև MVP-ի մեջ կոնկրետ չենք մոռանում, ինչի համար է այդ պրոդուկտը ստեղծվել, կոնկրետ մենակ սերվիսն ենք ցույց մեր հոգեբանական այնտեղ տալու, որ դու դնում ես պրոդակտ, իրան գցում ես տանում ես պրոդակտների մեջ, ոնց որ իրան իմ կարծիքով ավելի խճճես։ Իսկ իմ կարծիքով երկրորդ edge-ում, հենց այդ sign-ից հետո երկրորդ edge-ում լավ կլիներ, որ do you have problems ու սկսի option-ներ տալ։ Ինչ խնդիրներ ունես։ Option-ները հենց տա, արդեն find your doctor, find your չգիտեմ, most relevant doctor, այդ option-ներից հետո այդ button-ը կսեղմի, արդեն կբերի list-ը։ Իմ կարծիքով
պետք չի տենց իրան, որտեվ ինքը հաստատ այդ product-ի վրա կլիկ անելու է ու գնալու է անգնելա լիք բաներ տեսնելու, այդ սերվիսն է տեսնելու, այդ տրեյնինգներն է տեսնելու, այդ տարբեր ձեր, որոնք ձեր համար հիմնական product-ներ չեն։ Միշտ հիշեք, որ MVP-ի մեջ կենտրոնանում ենք նրա ինչի համար այդ product-ը ստեղծված, հիմնականում ինչ ձևով է գումար աշխատելու, որ product-ից է, այն կողքի product-ները հետագայում կավելացնեք, ոչ MVP-ի մեջ։ Իսկ դա մեզ պետք է ինքը հնարավորինս այն որ ասում եմ հնարավորինս ամենամեծ value տվող բանը տես, իսկ քո մոտ ամենամեծ value տվող feature-ը այդ քո դոկտորների edge-ն է լինելու, որ դու իրան տենց շատ չտանես այս կողմեն կողմ մինչև հասնի դոկտորների edge, հնարավորին շուտ ինքը հայտնվի քո ամենալավ կարևոր պահը դոկտորներն են։ Ճիշտ է, չէ՞, որ ամենակարևոր կոմպոնենտը ստեղծվի product-ի համար, որը որ ասած փող աշխատող product-ը, ոնց որ product-ը ստեղծվի այդ ամբողջ product-ի մեջ, հետո արդեն որ ընդլայնվի, կարող են մտածածները քիչ-քիչ Ճիշտ ես ասում, մենք MVP-ի մեջ տենց ենք պայմանավորվել, որ չէ, ճիշտ եմ, չէ, հիշում տրեյնինգները չենք ներառում ու այն կողքի այդ TTs բաները չենք ներառում։ Կոնկրետ գնում ենք նրան, որ ճիշտ client-ը ճիշտ դոկտորին հանդիպի ու իրեն կարողանան կոմունիկացվեն, վերջում էլ feedback տա։ Էդ է ձեր MVP-ն։ Հա, այդ դեպքում միգուցե այս Թամարայի ասածով էր, ոչ չէ, որ միջամտում եմ, եթե որ հարցը տալիս է, ինչ խնդիր ունես, ես ասենք ասում եմ, պրանիկ եմ ուզում, թե Պեջենի եմ ուզում, դե Պեջենի տեսաբան արեցի, ու դոկտորների բանն էլ է նեղացնում։ Դե դրա համար ենք մենք իրան այդ սպეციფიკացիաները դրա համար ենք անում, որ ֆիլտրենք բոլոր դոկտորների, չէ՞, այն կողմից դոկտորները նեղ մասնագետներ են, էլի, մենք չպետք է մի հատ ուրիշ խնդրեմ ունեցողին մի հատ ուրիշ մասնագետ տանք։ User-ի տեսանկյունից ինքը ֆիլտրիզացիան ոնց է լինում, այսի ամենահեշտ տարբերակն է ֆիլտր անելու։ Դեռ չի նստի ինքը ինչ-որ դոկտորների նայի, ով ինչ թեմատիկայով է ինչ-որ բան անում։ Իր համար ավելի հեշտ կլինի, որ ինչ-որ ինքը խնդիր է ընդդի ու դրան համապատասխան գան դոկտորների ցուցակները։ Մարդ չի սիրում։ Այս feature-ի տակ երեխեք դու պետքա այս սպეციფიკաների feature-ի տակ դե բացվածքներ տակ, ուստեղ գործ կա անելու, միջև ծրագրավորողին գործ դնել, այսպես ասած, դուք այդ option-ները արդեն պետքա հաստատ որպես project manager արդեն հաստատած լինեք stakeholder-ի հետ, որ տաս list-ը developer-ին ասես այս option-ներն եմ ուզում, որ ընտրի իր խնդիրները define անելու համար, մենք նախապես option-ներ ենք չէ տալու, մենք չենք թողելու իրան կամ էլ կարողա թողենք, ազատ տեքստ ենք թողելու գրի, թե տարբեր հարցերի արդյունքում օպշններ տալով, օպշններ ընտրելով գնալու առաջ, թե ազատ տեքստ է գրելու։ Ազատ տեքստը ամեն մեկը չի գրի։ Կարողա ալարեն գրեն, մեկ կարողա բռնեն, ասենք չգիտեմ, լատիներենով գրեն, հələ չգիտենք էլ, էլի, ու սիստեմը անգլերենով կարողա ինչ-որ keyboard-եր define անի, բայց լատիներենով կարողա չկարողանա ճիշտ։ Տեսել եք, չէ՞, որ ասենք Google-ում ինչ-որ թեմատիկաներ ես ընտրում, որ բանը քեզ այդ թեմայով ինչ-որ user բերի, սենց բանալի բառեր են։ Ինձ թվում է այդտեղ բանալի բառերի տակ արդեն բան պիտի լինի, է։ Կամ էլ էտալ է option։ Կարանք սենց բաներ լիքը սենց բառեր շարած լինի, յան ասենք choose։ Ինքը որը choose անի, այսպես ասած գցում է իր զամբյուղի մեջ։ Այդ դրա կոմբինացիային համապատասխան ինքը բժիշկ առաջանում։ Էդ էլ է տարբերակ, էդ էլ կա տարբերակ։ Այդ մյուսը իմ ասածն էր, որ հարց ես տալի պատասխանները option-ներով։ Հարց ես տալի կտցնում է drop down-ով option-ներով։ Այս sense բաները դուք որպես project manager պետք է հաստատեք էլի stakeholder-ի հետ։ Օրինակ ասես երկու տարբերակ կա, մեկը sense, մեկը sense, որ տարբերակն եք ընտրում, էլի։ Շուտկի էլի ինքնուրույն չեք որոշելու ստեղ, պետք է իրանց հետ համաձայնեցնեք։ Ու սպეციფიკացիաները պետք է բան անեք, որպես ինքը արդեն մանրանում է, որպես մանր feature, պետք է user story-ի մեջ գրեք այդ սպеციფიკացիաները։ Ոնց եք պատկերացնում էլի այդ մասը։ Նրանց հետո արդեն Doctors by their review chooses feeling Չէ, այն կողմի վրա մի հատ նրանց։ Ու այդ էլ Հա, արդեն բան ես չի տեսել։ Get help and leaves review։ Review ակնելու, այսինքն session-ը եղավ online բանը, ոնց է փակվում ու անմիջապես sense բանը վերելու, ոնց որ Pop-up։ TTP բանը վերելու, որ աստրիկներով գնահատի կամ աստրիկներով կամ դեռ մի հատ տողեր կթողեն, որ ինչ որ բան գրի։
Պետք կամ ընտրականը կամ պրոֆեսիոնալների, բայց Այդտես հիմա դու ինչ ասում ես, դու acceptance կրիտերիաներ ես ասում, հա հիմա այսա որ այսօր ես դες բացատրեմ user story-ներն ու acceptance կրիտերիաները, դուք դասես ես ուզում եմ pop-up, լավ, ինքը լինել է մի հատ user story, բայց իր մեջ արդեն acceptance կրիտերիաները գրել ես, ուզում եմ որ աստրիկներով լինի, ուզում եմ որ ունենա մի հատ դաշտ հավելյալ տեքստ գրելու, ուզում եմ որ այդ աստրիկը որ աստրիկ 5-ատ աստղա չէ լինում, որ կլիկ անի 5-րդի վրա միանգամից արդեն submit լինի, թե ուզում եմ վերջում մի հատ է button լինի, submit անեմ առանձին button-ով։ Այսքան պետքա մանրանակ երեխեք, երբ որ դուք գրում եք requirement developer-ին, այսքան պետք է մանրանակ, այնքան հետաքրքիր էր իմ ինտերվյուի ժամանակ մի քանի հատ user story-ներ էին տվել ու ասել էին որոշ acceptance կրիտերիաներ պակասում են։ Հիմա ինձ task են տվել, ասում են որոշի որ acceptance կրիտերիաներն են, որ պակասում են։ Ու իրոք դից կարդացի որոշ AC-ներ կային, որ պիտի լինեին, չկային։ Ես ասացի, մա ուզում եմ ասեմ, իրանք ասում են, որ դու պետք է developer-ները որ աշխատես հնարավորինս մանրակրկիտ տաս requirement, այսինքն դու իսկ որ մի բանը չտաս developer-ը իմանա որտեղ կա պիտի լինի, չի Դա ինքը քեզ հարցնելու է, բայց մյուս կողմից դա estimation անելու ժամանակ ինքը կարող է դա չընդունի, այսինքն այնտեղ կա definition of ready not definition of done. User story ready չի։ Իրանք ասեն, մենք չենք գնահատում, estimate չենք անում այս user story-ը, որտեղ դեռ պատրաստ չի։ Լրիվ չես գրել դու քո ինչ ես ուզում։ Դրա համար դու պետք է բոլոր AC-ները գրես։ Այս այսօր կնայենք, լավ։ Դրանից հետո արդեն զուտ emotion-ներ եմ գրելու, որ ցանկացած քուլում Ինչի համար ես գրել ես emotion-ները։ Emotion-ները գրել եմ, որովհետև review-ի համար հասկանամ ինքը I wonder, are they liable of materials? Լավ։ Հետո registration-ին ինչ emotion ունի։ Again these registrations, could they make this a bit shorter? So what I have in this app, payment for sessions are quite accurate. Session-ով է payment-ը գրել։ Սեսիաների համար չէ վճարում, այդ վճարնապահը ես պիտի մի քիչ ուսումնասիրեմ։ Հա, դուք հələ հստակ չի, okay։ Եվ choose specification-ների, I can get the actors list by my chosen topics. I wonder, do they correspond to their review։ Այսինքն դու նայ ինչ ես արել, դու personal feeling-ները, ոչ թե ընդհանուր ես personal define արել ու իր feeling-ները գրել, այլ ամեն մի քայլում ասել ես իր feeling-ները։ Հա, okay։ Ու քեզ ինչ value կարա տասա։ Այս հետո արդեն բան է գալիս, արդեն Ինչն է improvement-ը, հա։ Based on his feelings, հա։ Improvement անեն։ Այստեղ նու այդ բանը sales-ի պահնա, advertisement-ի, հետո registration form։ Այսինքն դաշտերը, ֆիլդերը կչացնեն։ Հա, բայց դու ինչ ես շատ գրում, որ հետո էլ կչացնես, մի անգամից քիչ կգրես։ Հա, կարա, չեն եկալ աստղա։ Նու կարա այնտեղ Դու սրանով ուզում ես ցույց տաս, որ հա, պետքա կարճ պահենք, հա, հետո area to improve payment system։ Այստեղ գործ ունեք անելու, կիսատ է։ Payment system շատ general է, պետքա գրեք ոնց եք ուզում improve։ Իսկ survey արեցիք։ Հա, իհատ արեցի ուղղակի հայկական։ Բա ուղղակի ես share անեի։ Չէ, այդ ձևի չէ։ Facebook-ով չարեցիք։ Չէ, ես Facebook-ը շատ լավ բան է տալի։ Շատ լավ արդյունքներ է տալի։ Հենց Facebook-ով որ դնում ես, ոնց է կոչում այդ feature-ը։ Vote են անում։ Polling, հա, polling են անում։ Նա տարեք էլի, հետաքրքիր է, մարդկանց որ տոկոսը կա։ Կարամ խնդրեմ այդ ալիքները, որտեղ Telegram-ում այդ փոլերը շատ ուժեղ են անում, էլի։ Հա։ Որտեղ ավելի հեշտ է ու բանը, ու անմիջապես արդյունքը երևում է տոկոսներում անել։ Facebook-ով էլ անմիջապես երևում։ Ես ինչ եմ ասում Facebook, ես ընկերներս ավելի շատ են Facebook-ում։ Կարամ share անեմ, ինչ որ արդյունքներ ունենանք։ Արեք։ As transparency to improve for review, բանը։ Այսի որ պահներ, հա, սպეციფიკացիաները։ Հա, review-ի պահը պետք է։ Okay, այսինքն բան քո պերսոնան ուզում է հնարավորինս doctor-ի profile-ը եւ ամեն ինչը transparent լինի, ճիշտ եմ հասկանում։ Լավ։ Այստեղ այնտեղ որ գրեցի ես հասցնել եմ բանը։ Get help։
Այստեղ fortunately I didn't miss out my session-ը was quite okay. I will look for feedback like that. Reminder-ներ դրվի, Reminders organizers. Որ մաքսիմալ չմոռանա իր session։ Չի վճարում, մի հատ էլ մոռանա, դա ճիշտ չի։ Այս էլ feeling-ներն է տվել, երեխեք նայեք ամենտեղ ջղայն, հա, դե ռեգիստրացիայի ժամանակ լավ։ Okay, հարցեր ունեք։ Ռոզա։ No։ Հարցերը։ Ես ընթացքում ասեցի ինչ ոնց որ մտածում էի կամ բան։ Մարիետա, դու ինչ կասես։ Ինչ կտա քեզ սա։ Լավ, հիմա պատկերացրու դու այս պրեզենտացիայով պատմեցիր մոտավոր developer-ներին ինչ ես ուզում, սրանից հետո ինչ պիտի անես։ Արդեն ավելի մանրակրկիտ պետք է գրես։ Հա, սրանից հետո կոնկրետ tool-երի վրա եմ աշխատելու, այսինքն Feature-ների վրա եմ աշխատելու, կոնկրետ որ feature-ը ոնց ու իրանց acceptance criteria-ները։ Այդ այսօր ձեզ կպատմեմ ոնց եք անելու, բայց դրա համար պետքա ձեր feature-ները արդեն մանրացրած ունենաք, էլի։ Okay։ Հա, այնտեղ ես մի Կարող է լույսի վրա հույս չդնեք, հիվանդ է։ Չէ, ես արդեն լրիվ վերցնելը։ Վերցրեք ժամանակ չունենք, մենք այս վերջի ամիսն է մեր, էլի գոնե շոշափելի ինչ-որ բաներ գրած ունենանք user story-ները։ Եկեն այն մյուսը, որ Ինչն է բացելու պրոտոտիպը։ Վերև գնամ, այսը։ Մեկ էլ լինելու է, չէ, ասենք, որ բանի հետ, մասնագետի հետ, քանի հանդիպում, բան։ Այդ ամենչան Հա, էլի գլոբալ։ Այսինքն ինձ ինչ չէ, ով է պետք գալու, հա։ Ասենք ես անցա այդ բաներով, եկա հասա իմ խնդիրը բացահայտեցի հարցերի միջոցով, ընտրեցի մասնագետին, դոկտոր չասենք մասնագետին կամ վերջը, ու հետո քանի չէ որ մի անգամյա չի, չէ, ես մի անգամը չի, որ խոսացի վերջացի։ Հա, էլի թե երկուսով որոշեն, ասենք խոսացի, որոշեցին, որ 10 հանդիպում է պետք է այդ խնդրի համար։ Ինքը ամեն անգամ այդպես է վճարում, ուզում է թողնել։ Այդ պետքա define անեք, այսինքն առաջին սեսիայից կախված լիքը որոշում է կայացվելու, այսինքն առաջին սեսիան լինի, դրանից հետո իրանք եթե որոշեն 10 բան, արդեն ինքը ոնց որ գնում ես բժշկի դիագնոզ, չէ՞ պիտի տա, ասի դրա համար պետքա այսպես բուժում։ Ես համաձայն 10 հանդիպում, օրինակ։ Կարա իր կողմից նոր մտածեցի, այնտեղ նշանակի appointment որ 10 times, կնշանակի այնտեղ ինքը եթե approve կանի, բնականաբար Հա, ինչ որ մի բան, որ իրանց այցելի քանակը երևա է։ Այնտեղ ոնց որ բան գնա էլի, sense ազնվարության տիպի բան գնա, ինքը եթե approve անի, sign-in կանի, ստորագրի ու բան կանի, pay կանի։ Այդ պետք չի չգիտեմ, բայց ինձ թվում է, որովհետև մի անգամյա գործը։ Ստեղ հիշում եք, որ ձեզ ասացիվեց user journey նկարելու ժամանակ, որ գա հասնի այս կետին, ինքը սա ճյուղավորվելու է։ Այնտեղ որտեղ կավարտվի, այնտեղ որտեղ կշարունակվի, որտեղ իրենք կունենան եւս 10 հատ հանդիպում։ Ոնց է, այնօրինակ այդ feedback-ը որտեղ է ինքը դնել, 10 հատը վերջացնի նորա feedback տալու բժշկի համար։ Թե սկզբում այդ պետք է define անես։ Այնտեղ պետք է ես ֆունկցիոնալ առումով պատկերացնում ոնց որ երկու բաթն եմ, էլի պատկերացնում այնտեղ որ մեկը всё որ ավարտվեց, ես էլ կարիք չունեմ դոկտորի, всё փակվում է, փասը փակվում է ուտեղ ինքը feedback-ա տալի։ Մյուսը այնա որ երևի թե ճիշտ կլինի որ բժշկի կողմից action-ը լինի, դոց ինքը ասի, որ մենք պիտի շարունակենք ունենանք եւս 5 հանդիպում ու այդտեղ արդեն պետքա այդ client-ին որտեղ ես հասկանում որ այնտեղ արդեն հավելյալ պետք է վճարի, ճիշտ է։ Client-ին գտա notification, ուզում ես, այո, դե վճարի, չես ուզում, փակվեց էլի, то есть տեսակ էլի ճյուղավորվեց, որովհետև կարող ենք պատրաստ չի 10 հատ սեսիա եւս վերցնի։ Էլի ճյուղավորվում է։ Չես ուզում, թող feedback մեր մասին, թող feedback պլատֆորմի մասին։ Այնտեղ feedback-ներն էլ կարակ էլի, տարբեր ինքը կարա համակարգի մասին թողի feedback, ինքը կարա բժշկի պրոֆեսիոնալիզմի մասին թողի feedback։ Իսկ այդ առաջի այցը վճարովի է այդ կոնսուլտացիան։
Չնայած ինչ դեպի մենք ասել ենք սպეციფიკացիայից կապված Հա, առաջին Առաջին կոնսուլտացիան անվճար չէ, որտեղ ցող հիմնական տենց է, չէ։ Հա, նու Կարծիքով ճիշտ է։ վերցնում են իհարկե, բայց լավ կլինի ձեր մանավանդ որ ասենք ուղղվածություններ տենց էիք դիտարկում, որ բոլոր բարագայում այդ առաջինը անվճար լինի։ Ուղղակի պետք է որոշ limitation-ներ դնեք, որ նայեք, կարող է շատ ծավալվի։ Բանը հիվանդը որն է համարվում կոնսուլտանտ։ Կարող է այնքան խոսացնի, այդ բժշկի ժամը գումար է։ Կարող է ինքը 3 ժամ խոսա բժիշկը։ Արդյոք դուք թողնում եք այդքան իրանք անվճար խոսան։ Սիստեմի ինչ որ բանով define անի stop տա։ Timing կարող ունենք, ոնց է դա աշխատում, ունենք այսքան րոպե, 20 րոպե։ Հետո մասնագետն էլ է դա manage անում, այսինքն դու որ գնում ես, եթե նույնիսկ գնում ես անվճար կոնսուլտացիա, իրանք ամենտեղ ես օրինակ երեխուս տարել եմ, նախ ամենտեղ ժամ կա, անվճար չի, առաջի կոնսուլտացիան էլ անվճար չի, մի բան էլ ավելի թանկ է, քան մնացածները, բայց ձեր բարագայում եմ ասում էլի անվճար լինի, ու հետո ինքը համ ժամային է բանանում, համ էլ այդ առաջի կոնսուլտացիան չի լինում հենց կոնսուլտացիա, դա ոնց որ ավելի Եթե ինքը տենց ամբողջական մի հատ session է, ինքը չի կարող անվճար լինի իմ կարծիքով, բայց եթե իրանք պրոստը խոսում են, որ հասկանան ինչ է պետք է մարդուն, որ ծրագիր մշակեն, այսպես ասած։ Տեսնեն ինչ ոնց Okay. User flow-ը բանը Որ flow։ Application-ը flow-ը կոչվում։ Հա։ Կոնցեպտի օրենքն է սկսում, Հա։ ու ինքը ստատիստիկա է։ Չէ։ Ոստի գունի բանն է, իրենց բանը է, իրենց համապատիները բան է, բայց փողոքում չես կարա։ Հա, բայց ինքը Բայց ռուսական է, հա, ոնց որ, հա։ Ասենց հավես ակցիատալի, հետո քեզ տալիս է դասը, ունեց ինքը հավես, դու այդ թեստի մասից պատասխանում, ստեյջ ինքը ինքը տալիս է քեզ քո վիճակի մասին, ինչ հոգեբանական վիճակում ես կային, ինչ պետք է անես, ինչ խախտումներ կարող լինի քո մոտ, որ դու անցնող վիճարովի։ Այսինքն կարա մի հատ է կարճին ֆոլինի, մինչև վիճարման հասնել է, էլի։ Հա, որ մարդկանց հասկանան, մարդիկ ուզում են այդ վիճարեն Հա, որ իմանա ինչի ան, որտեղ ինքը պետքա պատկերացնի իրան այնտեղ ինչ է սպասվում, ինքը պետքա պատկերացնի, ինչ խնդիր ունի, որ կողմնորոշվի պետքա այդ վերցնել վիճարի կոնսուլտացիայի համար, հա, սպասել։ Դա ամենայն դեպս ինձ մա, եթե առաջի կոնսուլտացիան լինի, session-ը լինի որպես վճարովի, նենց մեծ գումար չի լինի, ինչ որ արդեն նշանակված appointment լինի 5 անգամվա համար։ Դակամ պետք է բժիշկն է որոշի։ Բայց դուք միշտ չեք մոռանում, որ եթե այս բոլոր խոսակցություններից հետո դու միշտ մտածում ես նենց, որ այդ ինչ որ դու ուզում ես, արդյոք ես կարամ իմ համակարգով դա ապահովեմ։ Արդյոք ես կարամ countdown դնեմ, ժամանակ դնեմ, որ լիմիտ դնեմ, որովհետև ինքը անվճար է, որովհետև ինքը առաջինն է։ Անընդհատ դու մտածում ես ծրագրավորման տեսանկյունից այդտեղ ինչ գործ կա անելու ու ես արդյոք կարամ ծրագրավորման տեսանկյունից այդտեղ լուծում տամ։ Կողմը տենց բան ես ասում, որ դա անհնար է։ Օրինակ նախորդ խմբում օրինակ մտածում էին այդ որ չաթը գրում ուղարկում ես, չէ՞, չաթը գրում ուղարկում ես, ասում էին տանք այդ հատերի վրա limitation, որ մի հատ հենց send ես անում 1 տենց հաշվի ու տենց տանք limitation-ը։ Օրինակ հետո ուրիշ argument էին բերում, օրինակ ասում ենք, բա որ հանկարծ մարդը տենց չգիտի, որ դրա վրա limitation-ը դրած, գրում է բարև send-ը անում, գրում է ինչպես եք send-ը անում։ Տեսեք, send արդեն ինչ չէ։ Գրում էինք, բանը գրեցինք, որ բանի հետ ծրագրային խնդիր կար, բան MacBook-ի հետ խնդիր կար, նկարագրում ենք, բան, մի քիչ ուշ, Հա, ինքը ասում է are you here? Հա, Մի քիչ ուշացնես, կաղա անջատի բոթը։ այդ լիմիտացիան Չէ, բայց այս դեպքում դու պատկերացրու, ինքը всё-таки բոթի հետ չի խոսում, ինքը բժիշկի հետ է խոսում, բայց այնուամենայնիվ ինքը կարող չի, լավ չի կարդացել այդ terms and conditions, որ օրինակ անվճար է, որովհետև այսքան հատ send անելու կնոպկան սեղմելու հնարավորություն ունի։ Կարող չի կարդացել, ինքը պրոստը բարև ու կլիկ ուղարկում, գնաց մի հատ արդեն։ Բայց օրինակ մյուս տեսանկյունից էլ էլի, ասենք մի անգամ sense մի հատ մեծ տեքստ գրես ուղարկես, ինչքան մեծ գրես։ Sense ոչ, պետք է այդ մասերը մտածել։ Բառեր, այդ դեպքում կարող օրինակ դնեք բառերի սահմանափակում, հա։
Հա, հա, հա։ Լավ, եկեք առաջի էջը նայենք, առաջի։ Առաջի էջը մոտավորապես sense դրացել, որ իհարկե Այս պատկերացնենք application-ը քաշել ենք, download ենք արել, click ենք անում, էսա բերում։ Լավ։ Is fine-ը գրում, logo-ն բերում, are you a visitor or doctor? Հետո about Are you a visitor or doctor? Ներման պայմանով, հետո ինչ-որ բան պիտի լինի, էլի, այս ինչի մասին է։ About us-ը ինչ է։ Մեր մասին, այս peace-mind-ը Հա, button-ը ինքը click անելու ինչ է բացվելու։ բացվելը կարճ բանի մասին, այս Pop-up. application-ի մասին, ինչ օգուտներ է տալու, քեզ ու ինչ վիճակում։ Մեկ էլ գիտեք հիմա ինչ են անում, հիմա տես շատ տեքստային չեն դնում about us-ը, մի հատ տենց բան են, քեզ ոնց որ սենց մի հատ journey են անում։ Պուճուրիկ վիդեո է լինում, սենց շատ կարճ, ինքը սենց արագ animation-ով, սլակ տանում է button-ի վրա, ես իմ չգիտեմ, այդտեղ ես իմ ցույց տալի մի հատ տխուր մարդ, չգիտեմ, խնդրեմ ունի, հետո գնում է սլակը տանում է բժիշկների վրա, հետո տանում է բան, հետո ցույց տալի իրան happy մի հատ, շատ կարճ, այնքան լավ են սարքում, այդ իհարկե դա պետքա ձեր մարքեթինգի թիմը դրանով զբաղվի, տենց բան սարքի, դա լավ, հավես, ոչ թե տեքստ։ Это urgent health-ը, որ ինքը չի ունի գրանցի ոչ բան, ինքը շուտ chat բացի։ Հա։ Այս chat-ի AI-ի, բայց այդ AI-ը բանը ոնց հասկացել եմ, ես դեվերից հասկացա, որ իրանք ասեցին, որ այդ մի քիչ դժվար բան է, դրա համար ահագին դատայա պետք է։ Մի րոպե AI-ը ստեղ որ ինչի համար ես ուզում AI աշխատացնել։ AI-ը սկզբից աշխատի, ասի ոնց որ գրես քո խնդիրը, ըստ այդ խնդրի միանգամից քեզ դակտորին միացվի։ Հա։ Դա եթե դժվար բան է։ Մենք դրա համար օպշններն ենք, չէ՞ տալիս։ Այստեղ եթե գրանցված չի, եսի ուրիշ ձև այս ճանապարհը դիվորոշ։ Այստեղ ոչ մի սպეციფიკացիայի տեղ չկա, որ ինքը գրի իր սպეციფიკացիաները։ Հիմա այս edge-ից ես մի քանի տարբերակ բաներ կարամ կարդամ ձեր մասին, կարամ urgent help լինի այդ դեպքն է, երբ որ ես ժամանակում շատ վատ եմ, չեմ ուզում լրացնեմ, tap here ինչ է նշանակում։ Վարքապում ես դա անմիջապես բացում է։ Ինչը։ Գրում ես chat-ը բացում, կամ chat-ի ինչ։ Հա, դուք նկատի ունես urgent help-ի համար է այդ։ Դուք դա հասկացաք։ Ես էլ չեմ հասկացել, դա նայեք, հիմա user experience-ի մասին ենք խոսում, սա UX-ի մասին ենք խոսում։ Ռոզա, որ դու նայում ես, քեզ պարզ է այդ tap here-ը։ Ինձ պարզ է, որ այդտեղ պիտի ես ինձ պրոստը ինձ չի ասում եմ, որ այդ tap here-ը վերաբերում է urgent help-ին։ Ինձ թվացի urgent help-ը ավելի մեծ գրել, ավելի վառ կարմիրով, ու սենց ինքը կարա պրոստը clickable լինի, տակը էլ չդնես այդ tap here-ը, կամ տենց մեծ լինի, ինքը active չլինի, բայց տակը tap here փուճուր լինի։ Դու պետքա որպես user experience-ը տեսեք, կարևոր ինֆոն չկարևորից պետքա տարբերվի էլի իր չափերով։ urgent help ու click անես հենց դրա վրա։ Էդի ես էլ մտածել։ Կամ urgent help without registration, կամ նա տենց ինչ որ registration բառնել ավել ասես մեծոտ button լինի ինքը։ Ես մենակ որ ինքը լինի, իր վրա սեղմելով կամ ինքը ինչ որ button-ի մեջ լինի։ Հա, button-ի վրա բան լինի, տեքստ լինի։ Բայց կարմիրը լավ է։ Կարա կարմիրով լինի այդ մասը urgent help without registration։ Հա։ Okay։ Всё, ապրես, այս քո առաջի էջներ փաստորեն, լավ։ Հարցեր ունեք ստեղ։ Так, Ռոզային էլ լսում ենք չարտերը ուղարկել ես Ռոզ որտեղից բաց է։ Քանի որ դեռ ցին բարը տպել են, արել տասի Հա, կա տպած, ես էլ ուզում եմ նկարեի գցեի բանում մեջ։ Peacemind project is a mobile application for a mobile application for those people who need this to use their own that can get some psychotherapists who need workplace to work. Project is considered successful when մի հատ հարցեր առանձնացրեք քննարկենք, ես արդեն ունեմ մի հատ հարց։
$2000 milestones mandatory features Հավաքնենք հետո ենք հարցում։ due deadline հա լրիվ կարդանք linear features approval title and name Так. Ну description-ը parza մի քիչ ավելի երկար կգրեի, քո ժամանակ ունենայիք։ Հիմա միատ ուրիշ հարց տամ։ Project is considered successful when we will have visitors and psychotherapists base. Ինչ նկատի ունեք։ Երբ որ արդեն ինքը գնացված համ ինչ որ բժիշկների, համ այցելուների որոշակի խումբ։ Այդ որոշակի խումբը կարաս define անես թվով։ Անպայման ստե պետքա թվով, անպայման։ Երեխեք project manager-ը պիտի թվերով խոսա։ Այդ տենց օթի մեջ որ ասես success-ից ուզում եմ ունենամ շատ հաճախորդներ։ Այդ անընդունելի է, պետքա define goal-ը, вообще goal-ը ինչպեսին պիտի լինի, ինքը պետքա լինի կոնկրետ, smart պիտի լինի, հիշում եք goal-ը։ Բոլոր goal-երը պիտի լինեն smart, specific պիտի լինի, M-ը որն է measurable պիտի լինի, acceptable պիտի լինի, այդ բոլորը measurable պիտի լինի։ Եթե ես ասեմ ինչ goal ունես, ուզում եմ գտնեմ լավ աշխատանք, այդ goal չի, вообще goal չի։ Պետք է հստակ ասես 6 ամիս հետո ես ուզում եմ այսինչ ոլորտի աշխատավայրում լինեմ, այսինչ մինիմում range-ով աշխատավարձով ու լրիվ measurable ու միակ realistic մեկ է պետք է լինի, այդ նոր կլինի goal։ Նույնը ստեղ project-ի մեջ ռոզ մենք կարանք ասենք, որ օրինակ չգիտեմ, MVP launch անելուց հետո 6 ամսվա ընթացքում մենք պլանավորում ենք մեր վիզիտորների, ընդ որում ստեղ visitor դաժե կարանք ասենք active վիզիտորների կամ վճարողների քանակ։ Օրինակ քեզ հետաքրքիր է ընդհանուր վիզիտորների քանակը, թե քեզ հետաքրքիր է վճարող, ովքեր որ օրինակ subscription-ի համար վճարել են կամ գոնե մեկ անգամ վճարել են։ Դու առաջին անգամ նպատակը իր վճարել էր, չէ՞ իրականում։ Հա։ Համել քանի որ ինքը նոր է ներդրում տենց հիմա Ուղղակի ուրեմն այցելուներ կամ կանանք active 100 պլյուս ասենք visitors, մեկ է սիրողականները 20 մինչև ասենք տարվա վերջ։ Հա 20 մինչև տարվա վերջ։ Ստե մի քան մետրիկաներ կա, մենք այդտեղ հետո կանցնենք, օրինակ 100 պլյուսը ես պրոստը ասենց հարցեր եմ տալի, որ դուք մտածեք։ Այս 100-ի մեջ մտնում է մարդ, որը մտել է 1 վայրկյան, պրոստը ինչ-որ մատ բան նայել ու դուրս է եկել application, կամ application-ը դուրս է եկել հերիք չի, մի հատ էլ ջնջել է application-ը իր հեռախոսից։ Իրան համարում եք, այդ դու պիտի որպես project manager define անես, ով է քո համար active users, ով։ Դա դու պիտի, օրինակ կարող ասես, այդ այն մարդն է, որ օրինակ, չգիտեմ, ամսվա մեջ 5 անգամ մտնում է, իմ ծառայությունից օգտվում է։ Ես իրան համարում եմ active user։ Այն մարդը, որ մի անգամ է մտնում, ես իրան չեմ հաշվում։ Այդ դու պիտի ոնց որ հենց սկզբից define անես, որ ես համարում եմ active user։ Դու կարաս այդ ստեղ էլ ամրագրես, կարաս գրես, չգիտեմ, 100+ active users ու փակագծերում գրես minimum, չգիտեմ, 5 time to use my service a month ամսվա մեջ։ Բանը այդպես չի լինի, ինքը բաժանում է պսիխոթերապի որ ամիսը 5 անգամ։ Չէ, ես օրինակի համար եմ բերում։ Կամ կարաս օրինակ ձեր բարեկամը, չեմ 3 ամսվա մեջ գոնե 1 անգամ օգտագործած լինի իմ app-ը։ Կամ կարող լինի ծառայությունից օգտված ավարտած, այսինքն կարող է մեկին պետք։ Կարող է դու հաշվելու ես successful dealer-ի քանակը։ Կարող մտնում է չի հավանում բժիշկին, չի շարունակում։ Կարող դու պիտի հաշվես այն մարդկանց, ովքեր որ միջև վերջ գնացել են բժիշկի հետ, խոսել են, feedback-ն էլ տվել են, այդ դրանց հաշվես։ Ում սա պետքա define անեք, այդ կարևոր է product-ի համար։ Ուրիշ
Psychotherapist-ների մասին տեղ ինչ-որ բան define անելու կա, ինքը գրանցվեց, արդեն քո պլատֆորմում է, ինքը available է, կարող է օրինակ կարող է հետաքրքիր էլի success metric-ա լինի, որ օրինակ ամեն psychotherapist-ի average ժամանակը, որ application-ի մեջ անցկացնում է, օրվա մեջ մինիմում 2 ժամ։ Այդ ոնց որ ես որտեվ կարամ մտնի գրանցվի մեկ անգամ ու վերջ կամ իր ռեալ ծառայություններ կամ տենց այո ասած եւ ավարտած որտեղ մի խնդրի համար կարող է երկուսը լուծնել է հերիք մի խնդիր կարող է լինի 2 տարի է ասենք մաչշեսի հա ուղղակի որ էլի psychotherapist просто քանակ որ ասում ենք դա չպետք է իմ կարծիքով չպետք է նշանակի այն մարդիկ ովքեր պրոստը մտել են եւ գրանցվել են ու մենք համարում ենք թե ու confirmation-ը ստացել են մեր կողմից որը մինիմում կարա sense ասես օրինակ որը մինիմում 1 անգամ ծառայություն է մատուցել գոնե sense էլի sense define անես լավ project title-ներն է budget 2000-ը տես ուղղակի գրել եք լավ հա չէ Բաջետը չպիտի հաշվի։ չէ դուք հաշվել եք Չէ, դա հենց է։ Այս տիպը հաշվելը ամենաբարդն է, որովհետև feature-ները չունեն գրած, feature-ների estimation-ները չենք արել, ոնց հաշվի բաժան։ Ես եմ մտածում Դու նայ, դու չգիտես, ամենակարևորը պետքա դու ունենաս feature list ու ամեն feature-ի համար գնահատականներ տանք։ Այդ ժամանակ որ ամբողջ մեկ ասում ենք ամբողջ backlog-ը մենք ենթադրենք կիմանանք որ օրի 250 օրինակ story point-ը մենք էլ գիտենք որ թիմը չգիտեմ 2 շաբաթում քանի story point-ը անում թիմի աշխատավարձը գիտենք կարայինք այս թիվը հաշվենք բայց քանի որ դուք դեռ չեք գրել feature-ների list-ը մենք էլ estimation չենք արել այս թիվը դեռ բարձ չի milestone նաև թիմը ինչ թիվը լինելու իրաց velocity-ն իմանա հետո ըստ story point-ների capacity-ն հետո իրանց velocity capacity-ն հետո Ոչի 2000-ը լավ է։ Вообще, ես ուզում եմ հասկանալ մենք ինչի մասնավոր չքան ենք անելու։ որտեղ հա մենք կուրսը պետք է ավարտենք հա Սարքածների ծրագիրը չէ։ Ծրագիրը մենք հասանք այն կետին, որ մենք user story-ները կունենանք բոլորը գրած բոլորի, որտեղ դուք որպես project manager ձեզանից այդ են պահանջելու backlog-ի management-ը կարողանաք անել, կարողանաք prioritize անեք, կարողանաք task-եր բացեք, կարողանաք bug բացեք, կարողանաք acceptance criteria-ները գրեք, roadmap-ը տեսնեք Jira-ում, ձեր գրածների հիման վրա։ Այդքանը գոնե պետքա մենք կարողանանք անենք, իմ մասով ես պետք է ծրագիրը ավարտեմ, տեսական մասն եմ ասում։ Այդ ձեր գործնական մասերն է, ընթացքում մի հատ սեսիա կանենք estimation-ի սեսիա երևի թե մեր ծրագրավորողների երեխեքից էլի մեզ կմիանան estimation-ի սեսիան անենք, բայց estimation-ի սեսիան անելու համար մեր user story-ներն ու feature-ները պետք է պատրաստ լինի։ Հա, մեկ էլ հիշնեմ, որ ասում եք բան տանկ Jira-ի մեջ լցնել։ Jira-ի մեջ դուք եք լցնում միանշանակ։ Հա, իհարկե, ով չէ, ես ասացի ուղղակի ես կբացեմ։ Ծրագրավորողը չի մտնում։ Ես օրինակ ես չեմ թողում ոչ մեկ իմ բորդի վրա ինչ որ մի բան գրի, user story գրի կամ ինչ որ բան։ Ես եմ գրում, տակի task-երը արդեն ծրագրավորողները բացում են, ընթացքում bug գտան բացում են, ունեք շատ ժամանակ սկզբում ինձ էին ասում, բաց, ասում եի չէ դու բաց։ Ասում եի bug գտել ես, բաց, մեկը ինչ task բացվեց իմ բորդի վրա, ավտոմատ ես notification եմ ստանում, ես կտեսնեմ։ Բայց դուք բացեք էլ, ինձ միացեք բացեք, քիչ ինքնուրույնություն էլ թող սովորեն, էլի։ Ուզում ասեմ, չէ, դա ձեր գործն է։ Ես երևի թե դուք feature-ները վերջացրել եք, բայց այս շաբաթ կիրակի կբացեմ ձեր Jira-ի բաները, project-ները, կուղարկեմ ձեզ invitation-ները։ Դուք չեք, ես կբացեմ։ Ես կբացեմ, ձեզ invitation-ները կուղարկեմ։ 2 պրոյեկտ կբացեմ։ Так, ստեղ մի հատ էլ հարց ունեմ, վերջի հարցը, այդ milestone-ները, որ գրել եք, mandatory features։ Այդ նկատի ունեք MVP Keno մոդելով Keno-ը ով կասի Keno մոդելի բաները երեք կարգի մեջ ապաժանում առաջին էդի մոդելը որը որ պարտադիրն է, այսինքն առանց որի
դու չես կարող շտաց application-ը օգտագործել կամ առաջ գնալ։ Երկրորդը Linear features, հա։ Որ անընդհատ բարելավման կարիք կարի ունենա, որակի բարձրացնել տեսանկյունից կամ ինչ-որ այնց մասնիկներ։ Ու ամենակարևորը, որ ինքը ինչքան բարձրացնում ենք այդ feature-ի որակը, մի հատ օրինակ բերեք։ Այնքան ավելի satisfaction-ը մեծանում է ու անսահման է մեծանում։ Հիմա ձեր պարագայում օրինակ ինքը feature չի, բայց էլի նմանատիպ է։ Եթե բաների, դակտորների քանակը ինչքան մեծ լինի, ինչքան շատ սպეციფიკացիաները, ինչքան շատ լինեն, ֆունկցիոնալ է էլի։ Այնքան լավ։ Ինչքան շատ լինի, այնքան սպეციფიկ մարդը կկարողանա իր խնդիր define անի, այնքան լավ։ Ու անսահման իր satisfaction կմեծանա, դա linear եւ մի երրորդը delighters, exciters կամ delighters երկուսն էլ ճիշտ են։ Լավ։ Ու ինքը սկզբում դրա պահանջարկը չկա։ Երբ որ application-ը նոր է, առանց դրա էլ կարանք application-ը օգտագործել։ Իսկ mandatory-ին չենք կարող։ Mandatory-ն է նա, որ ինքը կա անտարբեր է user-ը, բայց հենց հանգարց ինքը չլինի, միանգամից dissatisfied է user-ը։ Լավ։ Եվ այստեղ մի ամիս է տվել mandatory features։ Դու իմ երեխեք, ես համաձայն չեմ այս ձևով milestone-ները առանձնացնելու, որովհետև նայ MVP, հա, MVP-ի մեջ կարա linear feature, դե հա, պարզա, exciter delighter չի լինի, բայց linear feature հաստատ լինելու է, այդ linear feature ոնց որ ասենք հեռախոսի, օրինակ չգեմ, կամերայի նկարելու որակը, օրինակ, կամերան, եթե քո համար ինքը պարտադիր բան է, ինքը MVP-ի մեջ լինելու է, ինքը MVP-ի մեջ լինել է, ոչ կարող է օրինակ որակը ցածր լինի MVP-ի մեջ, բայց հետո մենք իրեն կբարձրացնենք, բայց դե լինի։ Դրա համար այսպես հստակ առանձնացնել սխալ է։ Հետո բաց դրանից, եթե օրինակ մենք Moscow-ի Այստեղ կարաս նշես, այստեղ կարաս milestone-ը, եթե տենց գլոբալ կոմպոնենտները գրես, կարաս։ Ոչ ինչքան ավելի մանրակրկիտ գրած լինես այստեղ, այնքան լավ։ Բայց այնքան էլ մանրակրկիտ չէ, որ դառա 100 էջանոց դոկումենտ էլի, եթե կարաս տեղա, եթե օրինակ զգում ես քիչ բան կա գրելու, այդ մասով կարամ բացեմ մի քիչ ավելի շատացնում ես, կարաս փակագծում կամ կետերով bullet point-ներով նշես, թե ինչ ես նախատեսում MVP-ի մեջ, բայց շատ բան էլ, շատ general, ընդհանուր այն կոմպոնենտները, որ գրել ենք այդ level-ի, չենք մանրանում, լավ։ Ու ասենք երկրորդ milestone-ը այն էր, որ օրինակ, չգիտեմ, առաջին MVP-ից հետո մենք կանենք news release-ը, օրինակ news release-ի մեջ կարող է milestone-ը դուք տենց պետք է հենց նկարեք, կարար ինքը բանի վերսն չընկնի, կարար ինքը նկարի տեսքով էլ լիներ sense, բայց քանի որ ինքը տենց դոկումենտ է, պրոստը կարելի է օրինակ, չգիտեմ, sense գրել, հա, ասենք երրորդ quarter-ին 2022-ին ունենալու եմ այդ MVP-ին ու քո ասած կթվարկեմ մի քանի կարևոր feature-ներ, ու հետո ես կասեմ օրինակ արդեն երկրորդ quarter-ին 23 թիվ second quarter-ին 23 թիվ ես կունենամ երկրորդ իմ խոշոր release-ը, որի մեջ ներառելու եմ էլի մի քանի օրինակ տրեյնինգները, չգիտեմ, ֆորումները, event management-ը, չգիտեմ, կամ notification-ը։ Հետո կունենամ, չգիտեմ, օրինակ, առաջին quarter-ը 24 թիվ։ Կարակ սենց տակ այդ դոկումենտի մեջ։ Ես սենց չեմ սիրում, ես սիրում եմ բանի վրա, ոչ, ոնց որ կոորդինատային, այս մարկերները ինչ չեն լավ աշխատում, կոորդինատային հարթության վրա ես սիրում եմ տալ ու ցույց տալու ես այդտեղ սկսելու եմ, ես այդտեղ կտամ MVP-ին, ես այդտեղ կտամ երկրորդ release-ը, որի մեջ կմտնի այս ranks, պրոստը այս դոկումենտի մեջ հարմար չի սենց գրել էլ, ինքը ավելի տեքստային է, դրա համար սենց են տալի։ Ու որպեսզի տենց ինչ-որ հստակ թիվ չգրես, հստակ դատա չգրես, կարաս quarter-ներով ցույց տաս, առաջի quarter, երկրորդ։
Կամ չկարես մանրացնես ամիսներով, եթե ուզում ես էլի։ Բայց quarter-ներով էլի հեշտ է։ Ես էլ հարց չունեմ։ Իսկ ես մի հատ կարելի է այս potential risks meet deadlines due to edit։ Հա, ճիշտ է, ես էլ էի հարցական դրել, մի հատ ռիսկեր կասես Ռոզա։ Այս որ գրել ես։ Հասկացել եմ, որ կարելի է որ բանի մեջ տեղավորվես, Նա, հա, ինքը general է։ Նայ, հա, դու ես բան ճիշտ է։ Կարա ժամկետի մեջ էլ չտեղավորվես, դա ռիսկ է։ Կարող ես բյուջետի մեջ էլ չտեղավորվես, over budget գնաս արդեն անցնես բյուջետը, դա էլ է ռիսկ։ Բայց էլի ռիսկ է, չէ, որ օրինակ հասնենք մի հատ կետի 80%-ը արել ենք feature-ների, բայց 100% օգտագործել ենք բյուջետի։ Դա էլ է ռիսկ։ Հա, նայ, ուզում եմ ասեմ, որ սա շատ general risk է։ Օրինակ դու կարես ասես ձեր պարագա մի հատ ինչ որ բան բերես, ինչ որ պատճառ բերես, որ արտաքին մի հատ ֆակտորի ազդեցությունով կարող անես լինի ես deadline-ին meet չանեմ, բայց define անես, էլի մի քանի բան։ Ասենք օրինակ COVID-ը ձեր համար լավ է։ COVID-ից շատ մարդիկ իրոք հոգեբանի կարիք ունեն։ Չէ, այստեղ մի րոպե, մի վայրկյան, չէ, այստեղ ոչ թե product-ի ռիսկերը, այլ մենք project-ի ռիսկն ենք define-ում, այսինքն ինչ ռիսկեր ունի project-ը։ Բոլոր աշխարհի վրայի բոլոր project-ները ունեն այդ ռիսկը, որ deadline-ին չեն հասցնի, budget-ի մեջ չեն տեղավորվի, այն եռանկյունին մի հատ հիշեք, scope-ը կարող է վերջում չստացվի այն ինչ որ ուզելա բանը պատվիրատուն։ Այս բոլորը ունեն այդ ռիսկը, բայց դու ստեղ define անես, որ օրինակ ասա, այ եթե sense բան լինի, այ եթե չգիտեմ, օրինակ, պատերազմական վիճակ լինի, մենք ռեսուրսի խնդիր ունենք ծրագրավորողների, հավատում եք, մեր մոտից էլ շատ գնացին ու մենք լիքը deadline-ներ, օրինակ, թիմերից որոշ մարդիկ գնացին, deadline-ներ հետաձգեցինք, էլի։ Պատճառներից մեկը է, մի քանի ֆակտորներ, թե ներքին, թե արտաքին, կամ ասենք թե չգիտեմ, ինչ որ վերակազմավորում է կամպանիայում լինում, վերա-ռիբրենդինգ է լինում, տերերն են փոխվել, վաճառում են, այդ էլ կարա, չէ, ինչ որ մի հատ ֆակտոր լինի, որ քո մոտ ինչ որ կառուցվածքային փոփոխություններ կարա լինի եւ այլն, ու օրինակ, չգիտեմ, deadline-ին չհասցնեք։ Սենց մի քանի բաներ, որը որ հեռահար դու այդ պրոյեկտի առաջկա ինչքան մոտ Ինչքան հեռուն տենաս, այդքան լավ, բայց գոնե ինչ որ տեսնես, մոտավոր այդ ռիսկերը գրես, էլի, կապված բանի, պրոյեկտի, որ չհասցնես deadline, որտեղ հա, այս ռիսկերի մեջ եք գրում, որ օրինակ կարա լինի սենց, կամ չգիտեմ, կարա լինի նենց, որ պրոյեկտի կեսից, չգիտեմ, պարզվի, որ սխալ տեխնոլոգիա են ընտրել, անում են, պարզվի փոխելապետ, կամ ամբողջ պրոյեկտի դիզայնը ռեդիզայն արվի, դա լա, ահա որ տենց էլ է լինում, էլի, օքեյ, ռիսկերը հասկացանք, չէ, approval-ն էլ դե պարզ է, վсё, հիմա ձեզ ենք լսում, մերսի, ուղարկել եմ մի հատ բացեմ, group 2, Figma, այս առաջին էջն է մոտավորապես բան արել, որ ոչ թե հենց մեր սիստեման է, այլ երբ որ մարդը մտնում է, որ նայի, հետաքրքրվի, գրանցվի, մի քիչ մոտիկ կարամ։ Ամենավերևում մեր header-ն է, header-ում լոգոն է, նավիգացիաներ են գրել, որ հետագայում արդեն տեսնեն կոմ կլինի, կատալոգ կլինի, որ մեր բաները արդեն փաթեթ header-ում դու չես ուզել, որ գրես էլի, header-ում ինչ բաթններ ես ուզում տեսնես, թե հələ հələ որ չէ, հələ որ Այս քո առաջի էջն է։ Հա։ Ինչ որ header-ը, այստեղ ինչն է։ Այդտեղ Login lab, profile-ը, logo-ն։ Մի հատ հետաքրքիր title, այն նախադասությունը, որ մեր սիրուն գրել էինք, որ դուք ունեք այս ինչ խնդիր է, մենք այս ինչ կամպանիան ենք, անում ենք sense-ից, ի տարբերություն այս ինչ կամպանիայի, մենք ունենք համել սրանք։ Ուստեղ էդի description արդեն բաժնում ենք դնում, համապատասխանյալ սիրուն նկար կդնենք, այստեղ էլ երկու հատ բաթն եմ դրել, որ կամ ավելի մանրամասն են մտնում ծանոթանալ, կամ էլ թե չէ, եթե արդեն ծանոթ են, միանգամից մտնում են, չգիտեմ, արդեն գնում են փուլ, էլի, այտենց։ Ես օրինակ ձեր պարագայում, քանի որ ինքը իրոք B2B է, միանգամից այդտեղ երկրորդ բաթն կդնեք contact sales-ի մասնագետ կամ չգիտեմ, մեր մասնագետին կոնտակտ արեք։
Եթե դու ունես արդեն define արած շատ փոքր միջին բիզնեսների համար արդեն ինչ որ նախնական արդեն package-ներ կա հստակ գներով, կարար ստեղից տաներ այնտեղ ինքը նայեր որ package-ն ա ուզում, ինքնուրույն առանց sales-ի մասնագետը իր հետ կապնվելու բան, բայց մեկը մի հատ փուլ է գալի, все-таки մարդկային գործոնը մտնում է, պիտի անպայման խոսան։ Բայց ընդհանրապես հիմա պլատֆորմերը տանում են հնարավորինս ավտոմատացում, այսինքն հնարավորինս ուզում են մարդկային գործոնը պակասացնեն, то есть ամեն քայլերով դու գնաս լրիվ Չէ, բայց եթե ես պետք է մի հատ կլիկ անեմ, որ չգիտեմ, contact sales specialist, օրինակ, ու ինձ մի շաբաթ չզանգի, ինձ դա հեչ հարմար չի։ Ստե հարց ունես, դու ռեսուրսի հարց ես պիտի լուծես, ընդ որում, չգիտեմ, շիֆթերով աշխատող նույնիսկ, որ 24 ժամ available մարդ լինի, կոնտակտ, որ անեն կոնտակտ ինքը պատասխանի։ Նորենից բան էի պատվիրում առաքումով, ոնց գրեցի այդ չգիտեմ այդ աղջիկը բանայը ինչա վերջը կտուր սենց չէ մարդեր բայց այդ որ հա չէ տարբեր են լինում բան սենց ասի մի հատ տալարում ես խոսած համար դուր որ այն բանի սայթի վրա գրեցի չպատասխանեցին Facebook-ի Messenger-ով գրեցի այդ այնց կտուր պատասխանեց վերրասցին եւ ոնց եմ իմանալու ապրանքս առաքեցիք ու որ ուզում եմ ուղարկեմ թե չէ վերջում Yandex-ի բանը մեսեջը եկավ, այտենց հասկացա, որ այսօր առաքում են, գնաց, վերցրեց եւ այլն։ Այդ օրինակ ես որպես հաճախորդ կուզեմ Դե նայեք, հիմա բոլոր product-ները ձգտում են նրան, որ իրոք այդ մարդկային բանը Amazon-ով մի անգամ ես միջև վերջ խնդիր ունեի։ Ես միջև վերջ բոթի հետ գնացի, բոթ էր, մարդ չէր։ Գնացի, բավականին այնց սխալ բաներ եղել եւ այլն, ու իմ հարցս լուծվեց։ Ես զարմացել էի, բավական երկար, շատ խելացի պատասխաններ էր տալի, բայց բոթ էր, Չէ, օրինակ ես իմ զարմեն գնաց, ճիշտը որ ասեմ, ես սկզբից զանգեցի, չպատասխանեցին, հետո գրեցի։ Բայց Amazon-ի նման կամ ասենք ավելի այդպես մեծ կամպանիաների, չգիտեմ, իրանց հետ կոնտակտ անելը, պատկերացրեք միջազգային մակարդակով եմ ասում։ Իրանք դրա համար նենց են անում, բոթերը հնարավորինս այնքան smart են սարքում, մեր կամպանիան էլ ուներ այդ հուրին, որ պատմում էի ձեզ, այդ հուրինը տանում է նրան, որ տենց AI-based բոլոր քո հարցերին պատասխանել, էլի։ Դե տենց գլոբալ Ուզում ասեմ, կարճ ասած, այդտեղ կամ կարող լիներ, որ տաներ package-ները նայեր, կամ էլ եթե package-ներ չունես, միանգամից sales-ի, contact sales։ Լավ, էս ինչա։ Իշնում ենք ներքև։ Այսինչ button-ը։ Այդ բանը effectiveness-ն է, այսինքն ինչա տալիս մեր ծրագիրը, այն Ինչա, ինքը նկար է, ինքը տեքստային է, ինքը ինչ որ տոկոսներ է։ Ես արեցի, հետո սենց բանում գտա, ինչա։ Սենց ինքը ցույց է տալիս իկոնաներով, ասենք մեր կայքը, մեր ծրագիրը ինչ effectiveness։ Ինչ որ ստատիստիկաները տարբեր, չգիտեմ, կամպանիաների ծախսը կրճատել է այսքան տոկոսով, կամպանիաների աշխատակիցներին, չգիտեմ, օպտիմիզացիա է արել այսքան տոկոսով, տոկոսային ինչ որ։ Ցույց է տալիս ինչ առավելություններ մենք ունենք հակառակորդների համեմատ, էլի։ Այս բաթոններն ա որ գնում ավելի մանրամասն։ Այս ինչեր են։ Այս իր իկոնաներն ա, title-ներն ա, description, մեկ էլ բաթոն որ գնում ա ավելի մանրամասն։ Որ իկոնաներն ա, ձեր պրոդուկտներն են։ Չէ, այդ որ օրինակ ստատիստիկան ա, կամ էսա կամ այնա, ու այդտեղից արդեն նոր մտնի այդ ձեր ասածը, որ այսքան կազմակերպության sense բան արեց։ Էսի մտածում եմ, որ քանի որ դեռ չեն մտել դրանց ներբեռնել բանը, ծրագիրը, ասենք տեսնեն մոտավոր իր դիզայնը, ինչա ինքը իր մեջ ներառում։ Ես ստեղ էլի վիդեո եմ պատկերացնում, տես navigation-ով, տենց արագ-արագ ցույց է տալիս, մտա ստեղ կտցրեց էս, ինչ որ հաշվարկ արեց, ինքնաժեք ստացավ, բայց տենց կարճ անիմացիայով վիդեո եմ պատկերացնում։ Երևի մի րոպեանոց տենց ինչ որ մի հատ հետաքրքիր բան։ Ու իջնում ենք ներքև, արդեն էսի գալիս է մեր փաթեթները տարբեր խանութների համար, էսի դեռ չեմ լրիվ արել, էլի, small Medium, մեկ էլ large-ի համար իրանց արդեն թուլերով, ինչ է իր մեջ ներառելու, գնով, բանով, ուստեղ էլի բաթոնա լինելու, գնա, այստեղ իջնում ենք about us, ասենք ոնց է, հա, ստեղծվել, բանման, բա տեստիմոնիալները չտեսա, ինչը, չկա տեստիմոնիալ, feedback-էր չկա, չէ, գրեք էլի անպայման, առաջի էջում թող լինի, դա այդ մի քիչ ներքև կարա լինի, ստեղ հա, ստեղ արդեն footer-ն է, Էս ինչա։
Էդել բանն է, ըստեղ մի հատ սնցիրուն բան է լինելու, row է լինելու, որ բարձրացնի վերև, որ կլիկ չանեն այդտեղ շատ գնան, բարձրացնի վերև, կոնտակտներն է լինելու, էլի նավիգացիա մեկ էլ լոգո։ Հարցեր ունեք։ Բանի փուլում է, ռեգիստրը, բանի, ձևավորման։ Ով ունի հարցեր։ Ինչ կավելացնեիք։ Այս user-ի տեսանկյունից ինչ է։ Այսի դեռ չէ գրանցված, երբ որ մտնում ես ծանոթանաս։ Մի քիչ իմ կարծիքով մնացած մոտորի առաջ մարկերում էր չի ուրիշ Դե սրանից հետո նայեք, երբ որ մենք փաթեթներին արդեն ծանոթանում ենք, ու ասենք թե կոնսուլտանտի հետ էլ միանում ենք, տեսնում ենք, որ էսի իմ համար համապատասխան է, այդտեղ արդեն մտածում եմ, եթե լինի Իսկ եթե այդտեղ օրինակ լոգին լինի, հիմա ես լոգին եղած չեմ, բայց եթե ես sign up լինեմ ու լոգին լինեմ, էլ ես նույնն եմ տեսնում, թե ես ուրիշ բան եմ տեսնում։ Այդ արդեն մտածում եմ, եթե մենք արդեն ունենք սենց բան եմ միած մտածել, նախնական 30 օրը անվճար, այն մինիմալ արդեն ֆունկցիաներով, որ մտնի, տեսնի, լավ չի, հետո արդեն սկսի գումարով ձեռք բերել ու դրա դեպքում մտածում եմ, եթե լինելու է վեր, այդ կողմում ինչ-որ լոգին լինելու ձև լինի, եթե այտենց չլինի, երբ որ արդեն ինքը գումարը վճարի, վճարումներ արդեն ինձ թվում է պետք է լինի օնլայն, Դեսքթոփի տարբերակն ես ասում։ Հա, եթե դեսքթոփին է լինի վճարումը, անի ու այնտեղ արդեն տա ըստ իր օպերացիոն համակարգի download, Mac-ը, չգիտեմ, Linux-ը, Windows-ը ու նստի արդեն ծրագիրը, այնտեղ նոր բացվում այդ ծրագրի արդեն պատրոմանը, տնօրեն արդեն ռեգիստրացիա է լինում, իր ցանցերն ավելացնում, ցանցերն ասենք մենեջերներին ավելացնում, իրանք էլ մտնում են արդեն իրանց համար են գրանցվում ու իրանց համապատասխան թուլերը բացվում է։ Իսկ եթե վեբը, վեբի պարագայում ստեղից մենք sign-in ենք լինելու, ինչա տեսնելու այդ ժամանակ։ Ու այդ ժամանակ էլ երևի Ըստ ռոլերի է երևի թե լինելու։ Հա, ռոլերը ուղղակի մտածում եմ սկզբում մի հատ տնօրենը մտնի գրանցի։ Այսինքն ինքը իր դաշբորդը, իր դաշբորդը երբ է տեսնելու։ Երբ որ արդեն Դաշբորդը։ գումարը փոխանցվի, կարողանա ռեգիստրացիա լինի։ Լոգին եղավ ընկնում եմ դաշբորդ։ Լավ։ Լինելու այդ կամպանիան, որը գնեց իր տնօրենը ու իր խանութի մենեջերը լինելու, վաճառողը լինելու։ B2B խանութներին ավելի շատ նաև արտադրողներ են, էլի։ Ձեզ մի հատ link է ուղարկել, տեսել եք։ Սկրինը Հետաքրքիր չէ, ինքը բանը top IT կամպանիաների մեջ էր ու accounting էր բանը։ Իմիջերից ես դժվար մտածեցի, հետո բայց մտածեցի մերոնք չեն օգտագործել, մտածեցի որ ծավալուն եւ այլն բան վերջը։ Okay։ Բայց բանը ինքը ես նայեցի ինքը մենակ accounting էր, էլի մի տեսակ, իսկ մենք նաև ոնց որ accounting-ը մի մաս։ Հա, մի քիչ անալիզներ եք։ Բայց իրանցից լրիվ կարելի է մաքսիմալ վերցնել։ Լավն են, կարելի է իրանց մի հատ ուսումնասիրել։ Ուրիշ, Մարետա։ ուրիշ մեկ էլ Դուք ֆիչերները գրել եք։ Ֆիչերները ձեր բան չեն կարել, վաղը կանք մի հատ 3 օր իրար հետ Տալեք աշխատեք վաղը, հա։ Մեկ էլ մտածում էի այդ սկլադի պահով, մեկ էլ մենեջերները, ասենք, որ ապրանքը մուտք են անում, դրասյունները, ասենք, լինի նախնական, մեկ էլ, որ իրանք կարողանան իրանց ուզած քանակությամբ դնել անունները փոխեն, դա նորմալ է, չէ՞։ Նորմալ է, բայց ես խորհուրդ չէի տա սկզբում տենց custom անեիք, MVP մեջ, իմ կարծիքով ամենակարևոր column-ները դուք պահեք, հետո ինքը customizable լինի, էլի։ Դրա համար բիզնես process-ները պետք է լավ պատկերացնեք, որ կարողանաք գոնե մինիմալ column-ները պահեք հերթականություններով։ Այդ նույնը ջիրանել է տենց, անակս ջիրայում երբ մենք բանենք column-ները, մենք ինքներս ենք, չէ՞, ինչքան ուզում ենք ավելացնում ենք, անուն ենք փոխում եւ այլն, հա։ Ուզում եմ մինիմալ ինչ-որ մի քանակություն։ Հա, բայց շատ է խորացած երկրորդական բան։ MVP մեջ կարա դա չլինի ուղղակի, կարա հստակ լինի ամեն էջում ինչա լինելու։ Հետո արդեն դու իրանց ոնց որ բիլդերը կտաս, ինքը բիլդը կանի։ Okay։ Ֆիչերները գալիս եք վաղը գրեք, էլ ինչ ունեք, ջերնին ունեք։ Այդ ճիշտ ասած բան չունենք, անհարմար է խոսալները, բայց
Դե վաղ եկեք աշխատեք, որտեղ ֆիչերների վրա միջև եթե չաշխատենք, մենք կունենանք խնդրեմ։ Մենք մտածում էինք բան անեինք, հետագայում էլի իհարկե չափ ստեղծեինք, որ իրանք մեջ կարողանան խոսան։ Ասենք մենեջերը։ Հա, բայց այդ MVP-ի մեջ չի մտնում։ Հաստատ չի մտնում։ Հա։ Այդ չաթը իրանք WhatsApp, կարան WhatsApp-ով խոսան, թող խոսան WhatsApp-ով, թող Slack-ով խոսեն, այդ տենց քո երևի 5-րդ ռիլիզում է լինելու, չգիտեմ, քո 3-րդ վերսիայում product-ի, էլի։ Այդ ձելը Slack-ը, չէ։ գալիս, չի գալիս։ Настройка է սանում։ Պրոտոտիպը 9։ Պրոտոտիպը արդեն ինքը պատրաստի դիզայն առած edge-ն է, բոլոր clickable բոլոր բաթոններով, էսա պրոտոտիպը մենք չխառնում էիր։ Հա, պրոտոտիպն ուրեմն խառնում էի։ Այս wireframe-ը ինքը ամենաաշուկ, այ հիմա որ նոր ցույց տվեց Մարիետան, այտենց սերի բոքսեր են, ինքը այտենց ամենա հասարակ wireframe-ն է ինքը։ Կարար ավելի բացատ լիներ, երևի ժամանակ շատ չի տրամադրել, կարար այդ բաթոնների վրա պրոստը տեքստեր գրել, որ մենք իմանանք, որ բաթոնի վրա ինչ about-ն է, contact us-ն է, չգիտեմ ինչն է գրած լիներ, բայց մի հատ այտենց կլիկաբելնի են կայք ուղարկեմ նայ։ ուղարկի։ Ուրա բանը ես ուզում եմ իմ 9-րդ lesson-ը բացեմ։ Ուղարկել ես արդեն։ Հա, ուղարկեցի, բայց հələ տեսնենք, եթե այդպես չբացվի, ես մի լինք ուղարկեմ, սենց։ Զագրոսկա չէ, հեսա բացեց մոն։ Դա play կոճակ պիտի լինի, եթե սխմենք նոր կունա։ Play վերևից սեղմենք, լոգինի կողքը։ Ու այստեղ արդեն լոգոյին կտցնելուց, նավիգացիաներին կտցնելուց, ֆիլտրն բանման, լրիվ նորմալ բացվում, այսի ճիշտ էս չի գցել առաջինը, որ այն մունի սխմեք, գալիս է հոմ։ Ստեղ։ Տեսեք, ես արդեն եկա, դա ինքը սա տիպիկ պրոտոտիպ է, մամորը Մորներ աշխատում։ Միանգամից Էլ ինչն է աշխատում։ Ինչն ենք մի քիչ ներքև։ մի վարքյան, օրինակ order, add basket։ Երկուսն են ոնց որ աշխատում, այսի բասկետն է միանգամից գցում։ Բայը չեմ հիշում աշխատում է, թե չէ մի հատ փորձենք։ Best shipping details, next, չի թողել։ Բայց դե չթողեր գնայ, թողեց, չէ։ Դե մոտավորել եմ որ վերացնենք առաջ գնանք, էլի։ Չէ, sim Discount, news, տեսեք, էսի բանն է, այս վերևում հիդրն է, մենյուներն է, about us-ը, տեսեք, այս պրոտոտիպ է, տիպիկ պրոտոտիպ է, որ development արված չի ստեղ, մենակ դիզայնն է արված, clickable են, ինքը link է, կարաս տարբեր մարդկանց ուղարկես, բացեն նայեն, confirm անեն, discuss անեք, բան, նոր արդեն մտնում է development։ Իրանցի չա ներկայացում։ Էս այդ Figma-ով արա, տեսեք վերևը արել է։ Դիզայնը չեմ հասնում, ում է իրանցի։ Հա, բանն է, ինքը տեխնիկայի խանութ է։ Տեխնիկայի։ Հա։ իրական կա թե հորինել եք։ Չէ, հորինել եմ։ Կուրսայինի սանորել եմ։ Հա, լավ։ Okay։ Հա, չէ։ Так, մենք վերջացրեցինք այն stakeholder-ների հետ prioritization-ի ուրեմն կտորները, վերջացրեցինք visioning-ի տեխնիկաները, ոնց էինք անում visioning, մենք անում ենք այդ visioning box-ի միջոցով, մենք անում էինք W5AG միջոցով, մենք անում էինք էլի չէ, այն elevator statement-ի միջոցով, հիշում եք, դուք գրեցիք ձեր պրոյեկտների համար այդ elevator statement-ը եւս։ Հիմա մի վարքյան, վերսա երկուսն է, չէ՞, հա։ Մենք այսօր նայելու ենք այս հետո կգանք, всё, information radiator-ները։ Ինչ են իրենցից ներկայացնում։ Information radiator-ները, քանի որ stakeholder-ների բանի դոմեյնի մեջ ենք դեռ, մոդուլի մեջ ենք, այդ stakeholder-ների հետ կոմունիկացվելու տարբեր բաներ կան, տարբեր չարտեր կան, որի միջոցով մենք իրանց ցույց ենք տալիս մեր performance-ը, ոնց որ status update ենք նաև անում, այդ ինքը տենց
ունենում ենք, հա, մեր daily progress-ն ենք ցույց տալի, մեր խնդիրներն ենք, impediment-ներն ենք ցույց տալի, ցույց ենք տալի ռիսկերը, բան, բայց որպեսզի sense մենք իրանց բանավոր այդ ամեն ինչը չպատմենք, դրանք կոչվում են information radiator-ներ, որոնք լավ կլինի, որ օրինակ մեծ բանի նման բորդի նման օրինակ փակցած լինի պատին կամ ինչ որ դուք ունենաք ընթացքում։ Հիմա դրանք կասեմ կտեսնենք։ Burn-up chart-ն է, որը կարող է լինի համ release-ի համար, release-ն ու iteration-ը հիշում եք տարբերությունները, մի հատ ասեք։ Iteration-ը երկու շաբաթը մեկն է, ու մեծ։ Iteration-ը ավելի փոքրներն են, որոնք կոնկրետ կարող է եւ պարտադիր չլինի, որ ամեն iteration-ից հետո ասենք բան անենք, release տանք production-ում, ուղղակի կարող անենք, օրինակ staging-ում պահենք, հետո ինչ-որ մի հատ մեծ release տանք, նայած, բայց release-ները ավելի մեծ թողարկումներ։ Release-իկներ կարող անենք օրը մի քանի անգամ էլ release, այսինքն այդ թողարկումը այս նոր տարվա գիշեր 12-ից 4 րոպե ձերոնք գրեցին։ Ու իմ նոր տարին մի հատ խնդրեմ կար կոդերի մեջ, մենք ես իմ ծրագրավորողին հանել եմ, ասենց վախենալով զանգում եմ, ասում եմ, սա երևի խմած է լինելու, ու համել իր ծնունդն էր ամսի 1-ին, իր ծնունդը, ասում 12-ը փոխվեց, արդեն ծնունդն է։ Այն էլ լավ էր բան չէր, մի խնդրեմ ունեի, մենք գիշերը կոդ գրեցին ու release տվեցինք։ Production-ում վերջը տվեցինք, էլի, որտեվ չենք կարա չանեինք, որտեվ խնդիր ունեինք, ոչ մի խաղ չէր քաշում։ Հա, դե նայեք, քանի որ ես ասում եմ, մեր product-ը live product է ու օրը 24 ժամ պետք է իրան support արվի, փաստորեն տենց հասանք նրան, որ գիշերով էլ կոդ գրեցին, էլի այդ գիշերով։ Իրականում դրանից առաջ մի հատ մեծ release պիտի անենք, մինչև նոր տարին, team lead-ը ասեց եկեք release չանենք, նոր տարին անենք, որտեվ սովորաբար որ մեծ release-ներ է անում, ինչ որ բագեր ա լինում, խնդիրներ կարող լինի, կարող մի հատ այնց ուրիշ տեղ մի հատ այնց խնդիր սենց ծագի, որ կյանքում չի մտածի, որտեղ կա բագ լինի, ու ոնց որ չթողեն նոր տարի անենք այդ երկու օրները։ Չարեցինք release, բայց մի հատ ուրիշ բան էր փաստորեն ծագել, մի հատ խնդիր, մի հատ կոդ էին գրել, ու մի հատ կոդ էին գրել, վրան դրել էին limitation ժամկետի առումով 22 թիվ հունվարի 1 00-յան 00, այսինքն այդ կոդը աշխատում էր մինչև 00-յան 00, անց 4 ինձ արդեն գրում են ոչ մի խաղ չի մտնում պլատֆորմ։ Վերջը տենց չեն կարա վերսա չտանք, չեն կարա release չանենք, էլի production ստիպա պետք է անենք։ Հիմա հաթաթ ամեն մեկի վրա անցնենք burn down chart-նա, burn up chart-նա, Kanban task board-նա, որին ծանոթ եք, impediment logs, list of threats and issues, story maps, ամեն մեկով հիմա կանցնենք velocity defect metrics and retrospective findings։ Սա կոչվում է burn up chart։ Burn up chart-ը իրանց ներկայացնում է, պատկերացրեք, ինքը burn up անունն էլ արդեն ասում է, ինքը աճող chart է եւ իրանց ներկայացնում է, թե օրինակ ամեն իտերացիայում քանի user story point ենք develop արել, այսինքն ինչքան գործ ենք արել, դրա համար ինքը տենց աճող է։ Մի հատ նայեք ուղղակի IS գրաֆիկին, սա կարող լինի, տեսեք, iteration 0, 1, 2, կարող լինի իտերացիաների համար, ինչքան ենք արել, այսինքն արված գործերի քանակն է։ Ու սա շատ կարևոր մետրիկա է, շատ կարևոր information radiator-ը stakeholder-ի համար, որտեղ միշտ մեզ հետ եւ իր համար եւ նաեւ մեր համար որպես project manager, որ մենք ամեն րոպե կարանք նայենք ու նայենք, որ երրորդ iteration-ում մենք արդեն develop ենք արել, քանի բան 31, հա, 31 point, story point-ն է։ Point-ները դե հեսա կանցնենք, ոնց չափման միավորը, որը մենք estimation-ի չափման միավորն է։ Սա կարող լինի նաև ոչ թե iteration-ների համար, այլ կարող լինի մի իտերացիայի մեջ օրերի համար։ Պատկերացրեք, ստեղից մինչև ստեղ, ասենք, պատկերացնում ենք մի iteration-ը 14 օր։ Ամեն օրվա համար մենք ցույց ենք տալի ինչքան point develop արեցիք։ Այդտենց էլ կարող ենք անել, հա։ Կապույտը ի՞նչն է։ Կապույտը total-ն է։ Այս գրաֆիկին որ նայում ենք, պետք է պատկերացնում ենք, որ ընդհանուր քանի story point-ի գործ ունենք։ Կարա՞ք ասեք գրաֆիկին նայելով։ 100, չէ, 100 չտա, ասում Արմինեն, 100, սենց համ պատին չգրեմ, 100,
Նայեք, որովհետև մենք զրոյական կետում կանգնելով դեռ որ ոչ մի iteration, դեռ ոչ մի sprint արված չի, մենք ունենք գործ անելու 100 story point ընդհանուր։ Ամեն անգամ բարձրանալիս 6, 100-ից հանած 6, այսքան մնում է։ Ամեն անգամ բարձրանալիս ու մենք գալիս ենք ու պրոյեկտը երբ որ ավարտվի, մենք պետք է ունենանք 0։ Այսինքն մենք backlog-ում ոչ մի չունենանք, այսինքն ամբողջը develop արված լինի։ Բայց նաև մի հատ պահ կա ստեղ, որ սենց մի հատ 1 2 3 5-րդ սպրինտում ինչ որ backlog-ի հետ ինչ որ բան է կատարվելով կարա ասի։ Ինչի՞ է տենց այդ տեսակ աճելա։ Խնդիրը առաջացել ցանկացած կարա լինի։ Ավել աշխատանք։ Բակ կարա լինի։ Ապրես։ Չէ, սկզբում 100 ենք, որոշել ենք բան անենք, որոշել ենք 100 story point։ Ինչու՞ մոտ feature են ավելացրել։ Մենք stakeholder-ը եկել է, ինչ-որ մի հատ բան է ավելացրել, ըստ այդ backlog-ի մեջ։ Դե դες ինքը պարտադիր չի էլի, որ bug-ից լինի, որովհետև bug-ը որպես bug է բացվելու, իհարկե bug-ն էլ ենք մենք բան անելու, estimation անելու ենք, բայց սովորաբար լինում է, որ օրինակ սկզբում ինչ-որ բաներ են ուզել, հետո մեկ էլ գալիս են ինչ-որ փոխում են կամ ինչ-որ բան են ավելացնում, backlog-ս մեծանում է։ Մենք նախատեսել էինք 100, հիմա ինքը ավելացրել 120։ Բայց պալիբում ինքը պետքա գնա ու ժամանակի ընթացքում սրանք հատվեն իրար, նշանակում է ավարտվի գործը, այն գործը, որը դեռ պետքա անենք, լավ։ Այսքանը հասկանալի է, չէ՞։ Այս burn-up է կոչվում։ Ինքը կարևոր բան է, էլի գրաֆիկա օգտագործում են feature complete graph-ը կոչվում տարբեր տեղերում, էլի, բայց ինքը մեծ մասամբ burn-up chart, որ այդտենց հիշեք։ Հիմա մյուսը այս գրաֆիկը նայեք։ Սա էլ երեխեք նայեք, սա նա գրաֆիկին նայելով կարակ ասեք ինչա։ Ինքը էլի burn-up chart է։ Ինչի՞ է որ ըստ կետագծերով ասենց ուղիղ ընկնում, սրանք ունենք շեղումներ։ Որտեղ մենք նախատեսվածով ոնց ենք անում, մենք եթե միջինով հաշվարկում ենք, որ ասում ենք օրինակ ամեն մի սպրինտում մեր ծրագրավորողները velocity 30-ա, ու տենց 30-30-ներ գնում են, բնականաբար այդ գիծը տենց ուղիղ է լինելու, այն ինչ որ մենք պլանավորել ենք։ Բայց երբեք հիմնականում այդպես չի լինում, ու միշտ ինչ-որ շեղումներ լինում է, չէ՞, կախված ինչից, capacity-ից։ Կախված թիմի capacity-ից կարող մի անգամ 30 անեն, մի անգամ 25 անեն, դրա համար ինքս են շեղումներ ունենալու։ Իրականում այդպես չի լինում, այս project management-ի մեջ փոքր շեղումներ թույլ է տալի։ Բայց եթե մեծ շեղումներ լինի, հենց այս information radiator-ները պետքա ձեզ ոնց որ ազդակ լինեն, որ հասկանաս, որ что-то մեծ է շեղումը, թե միշտ 30-ա կամ 30, 31, 32, մեկ էլ 15 իջնում է, հա, velocity-ն։ Այս դեպքում արդեն ինչ-որ պետք է հասկանաք, որ ինչ-որ խնդիր կա, ինչի է սենց, ինչի է իջել, հա, velocity-ն։ Այս սենց, հիմա հաջորդը հակառակն է, burn down chart-ն է, այն burn-up-ները, աճող ֆունկցիաները, այս արդեն նվազող է։ Նա նշանակում է դեռ ինչքան գործ կա անելու, սա նշանակում է ինչքան գործ է մնացել դեռ անելու, հակառակն է։ Ամեն մի կապույտովը ideal task remaining, կապույտովը, ինչա ideal, որովհետև բան է, էլի նախատեսել ենք, դրա համար ինքը ուղղակից է, որովհետև ամեն սպրինտում հաստատուն է, այսպես ասած, performance-ը, հա, եւ նարնջագույնը actual tasks remaining, ամեն վար, տեսեք, սա արդեն iteration timeline, սա օրերով է տված, հիշում եք, ձեզ այն մյուսում սպրինտերով էր, հա, այս նույն բանը կարելի է անել եւ ամեն սպրինտի համար, սպրինտ մեկ ավելի մեծ կտրվածքով եւ հակառակը մի սպրինտի մեջ օրերով։ Հիմա ստեղ օրերով արնակ 5-րդ օրը, 10-րդ օրը, 14-րդ, 20 օրանոց սպրինտ է, մի սպրինտ է։ Մա ամեն, օրինակ, ես կարամ կանգնեմ 5-րդ օրը, ինչ կա։ Օրինակ 5-րդ օրը ինչ եզրակացություն կարող կանեք այս գրաֆիկից։ Անենք 20 քանի feature, Օրինակ չգիտեմ, 22-ը արել ենք 24։ Լավ է, այսինքն նախատեսվածից ավել են արել։ Բայց դեռ կարանք ունենանք օրինակ, չգիտեմ, այս 9-րդ օրը, որ նախատեսվածից քիչ է գրաֆիկը։ Բայց դե որ նրա հետ բանալին բալանսի է գալիս։
Դե դրա համար տենց ոնց որ մենք միջինով որ հաշվում ենք, տենց գալիս բալանսեական, հա? Ուրեմն սա նշանակում է discharge shows actual works remaining actual works, այսինքն ինչքան գործ է մնացել դեռ անելու, ամեն վարքյան կարան կանգնենք ու ասենք։ Հիմա գոյություն ունի burn down chart, and burn down-ը հիշեցիք, չէ, որ գծային է։ Հիմա կա bar chart։ Ինչ ենք անում bar chart։ Այնտեղ տեսակ, չէ, որ գործ են ավելացնում։ Կարեն անընդհատ գործ ավելացնել ու անընդհատ մենք չհասնենք այն հատման կետին, այսինքն չավարտվի, անընդհատ ավելացնեն ու ասենք, չգիտեմ, deadline-ը միշտ չարեցինք։ Բայց գրաֆիկում այդքան լավ չի երևում, էլի որ այնտեղ կաղագործ էին ավելացրել, դրա համար իրանք չեն միթարել։ Դրա համար ավելի լավ գրաֆիկով որ տես տեսանելի լավ երևում է, երբ որ ինքը լինում է bar chart-ի տեսքով։ Սա ինչ է նշանակում։ Էլի պատկերացեք iteration-ը, iteration 1, 2, 3, 4, 5, 6, sense գնում է 8 հատ ենթադրենք iteration-ը, հա։ Ուրեմն դա ամբողջ բարի երկարությունը ցույց է տալի այն ինչքան գործ որ կա դեռ անելու, հա, օրինակ առաջի իտերացիայի ժամանակ այսքան գործ դեռ կա անելու, այսպես ասած, լավ։ Երկրորդում մի քիչ նվազում է, որտեղ պարզագործ արեցինք, պակասեց, ու ինչա ենթադրում ենք, որ բարի top-ը վերևի հատվածը, եթե իջնում է, նշանակում է գործ այդքան գործ արվել է։ 20 իջավ, 20 story point-ը արվել։ 5 իջավ, 5 story point արվել։ Այդ մասը հասկանալ է, չէ՞, հարցերի մեջ կարա լինի տենց, օրինակ կա հարցնի, ասի, bar chart-ի մեջ այդ top-ը որ իջնում է, ինչ է նշանակում։ Որ գործը ավելացել, որ գործը պակասել, թե որ developer-ները այդքան develop են արել, տենց հարցեր կա, կա ուշադիր լինեք։ Հիմա մյուս ուշադիր եղեք այս ներքևի հատվածը։ Երբ որ ներքևից է ավելանում, ինչ է կարծում, ինչ է ենթադրում։ Ավելացել է աշխատանքը։ Backlog-ի մեջ գործ են ավելացրել։ Սրանով ինչով է լավ երևում, որ մենք վերևից ռեալ տեսնում ենք performance-ը, ենք ռեալ տեսնում ենք գործ անում թիմը։ Տակից են ավելացնում, այն ինչ որ backlog-ի մեջ նոր ավելացրել են։ Այսինքն լավ երևում է իրենց performance-ը։ Տեսեք, տեղից ավելացել է, տեսակ։ Դրա համար այս bar chart-ը ես օրինակ ավելի եմ սիրում, լավ է ցույց, ավելի ակնհայտ աչքի ցույց է տալի վերևից իրանց արագությունը, ներքևից թե ինչքան են ավելացրել բանում նոր գործ որպես backlog։ Աջորդի պլյուս լինում է։ Որ հաջորդի մեջ։ Ասենք 7-ում ցույց տալիս է 6-ի ներքևինը գումարած թե չէ։ Հա, ցույց է տալիս է, նայեք, իրականում ստեղ նայեք, այսքան գործ կա, չէ՞, նայեք, եթե իրանք չավելացնեին գործ, մենք ունենալու ենք այսքան։ Մա ավելացրել են, մենք այսքան ունենք։ Ինքը ավելացել է, բայց ես թիմի performance-ը, այսինքն ոնց է աշխատում, թիմի արագությունն այսպես ասած, վերևից եմ նայում, ստեղից ստեղ ինչքան իջավ, ստեղից ստեղ ինչքան իջավ, այստեղ է ցույց տալիս թիմի velocity տատանումները։ Տիրայում burn down chart-ը, burn up chart-ը այնտեղ report-ների մեջ է, առանձին հիշում եք, ես ձեզ այնտեղ ցույց եմ տվել cumulative work diagram-ը, այն եթե Kanban-ը։ Սա ավելի շատ աշխատում է, բարձր երբ որ մենք աշխատում ենք սպրինտերով։ Ամեն սպրինտով դու տեսնում ես performance-ը։ Ստեղ մենակ սպրինտով աշխատող պրոջեկտների համար կարակ այս գրաֆիկները նայեք, էլի, հետո մյուս information radiator-ները արդեն ցույց կտամ, երբ որ Kanban-ով եք աշխատում։ Հիմա այս պատկերացեք էլի մի հատ ուժ գրաֆիկա, product back, այն նույն բանն է, ուղղակի ոնց որ ամեն ինչ մի տեղում է դրված, էլի, product backlog burn chart-ն է, որը feature completed, remaining and total։ 3 հատ գրաֆիկա, այսինքն ինչքան feature-ներ կա դեռ անելու, ինչքան են արել, վերջացրել եւ ընդհանուրը։ Այս վերևինը ընդհանուրն է։ Այս հիշում եք, չէ՞, burn up chart-ը ոնց էր։ Burn up chart-ը գնում էր, միավորվում են արդեն այն կետում total գրաֆիկի հետ էր միավորվում, որտեղ որ արդեն նշանակում է այդ գործ չկա անելու։ Այս հա, ստացվում է տենց դրիվադն։ Իջնողը արդեն իրանց ներկայացնում է այս սևը number of features, կներեք, number of features remaining, ինչքանն է մնացել։ Կա տենց իջնում, այսինքն 3-ը մի գրաֆիկի մեջ է ցույց տալիս։ Team complete at a regular pace, now total features change over time, product backlog, burn up chart, ստեղ ուզում եմ հիշեմ ես ինչ որ
test եմ դրել հարց տամ ձեզ թե չէ։ Now let's do judgment about the project performance։ Ինչ կարաք ասեք։ Այս մոխրագինը որ կա, Իշնով։ որը իջնում է։ Դի ոնց է պակաս ասում։ Դրանի այդ գրաֆիկը որն է։ Work Total number of remaining, չէ։ number of features. How total features change over time, product backlog, burn up chart. Այս burn սխալ եմ գրել։ Հա, չէ, սա սրա նկատի ունեմ, հա, ես ինձ թվաց թե սենց եմ գրել, բայց չէ, այս հերթականությամբ եմ գրել, burn up chart-ն է այնց ներկայացնում։ Կետագծերովը, save-ը, team completed the regular pace։ Ասա հարցդ։ Ես նկատում եմ այս մոխրագինը որ կա, Իջնում։ features remaining։ Այդ որ մենք արդեն վերջացնում ենք, բնականաբար պակասում է դրանով է ասում, չէ՞։ Հա, բա ոնց նայեք, մենք սկզբում ունենք ինչքան ասենք թե 400 story point, ամեն անգամ մենք իրան նվազեցնում ենք, գալիս ինքը 0-ի է հասնում։ Նույն գրաֆիկն է ուղղակի ոնց որ շուռ տված է։ Burn up, burn down, այդ երկու գրաֆիկները նույնն են, ուղղակի ոնց որ շուռ տված են։ Բայց ավելի շատ ծրագրաբաները, project manager-ները burn down, այս ներքև իջնող burn down chart-ն են օգտագործում։ Ավելի շատ burn down-ն է մտահոգություն, էլի որտեղ այսքան կա գնալով նվազում է երբենք ավարտելու։ Այսինքն ես գրաֆիկի ցանկացած կետի վրա որ կանգնեմ, ինքը ինձ ինչ է ցույց տալի։ Ցույց է տալիս թե ինչքան գործ կա դեռ անելու։ Իսկ եթե ես կանգնում եմ սրա վրա, որևէ մի կետի վրա, սևի։ Ցույց է տալի ինչքան գործ կա, որ արդեն արել եմ, հա? Դրա համար ինքը շուռ տվածն է։ Այս հարցեր ունեք սրա հետ կապված։ Հիմա մենք սա գնահատեցինք, Ինք աշխատանքը։ գնահատեք։ Բայց կարողանում ենք գնահատենք, եթե ինքը ոնց որ ասած ավարտված չի։ Եթե Չէ, ինքը ավարտվում է։ Ձերը չեն հատվում։ Դե ինքը հատվում է, ինքը ուղղակի նկարն է, բան գնալու է մի փոքր անց ինքը հատվելու է։ Okay, եթե Նա ավելի խորացեք։ ես նայում եմ կետագծերի եւ Հատ կենտրոնացեք total-ի վրա։ Totally։ Ես համարենք հատվել են, Հա։ համարենք հատվել են, ես էլ սրան վերջինը հասել, ուրեմն okay է, եթե այս գիծը իրար հավասար։ Հա, okay է, բայց մենք կարանք ասենք, տեսեք, մի հատ կետ, ու այստեղ չգիտեմ, ժամային բանով որտեղ ենք հայտնվում, total-ի մեջ այստեղ կտրուկ մի հատ էլ հետո, հա, կտրուկ բանը, աճ է եղել backlog-ի մեջ ավելացրել են որոշակի Վերջնական արդյունքի համար Վերջնական նայեք, հիմա եթե ես մի հատ այսպես ուղիղ իջնում եմ, այդ նույն գծով ստեղ եմ, չէ, բայց ես տեսնում եմ, որ դեռ կտրուկ որ աճ է եղել, ես ոնց հասկանում եմ, ես ենթադրում եմ, որ թիմը սկսել է այս ավելի արագ աշխատել, որտեվ ինքը կարողանում է deadline-ին meet անել։ Որովհետև երբ որ ավելացնում են այնտեղ բան, feature-ներ են ավելացրել կամ story point-ը ավելացրել, թիմը սկսել է մի քիչ ավելի ոնց որ ըստ դրա սկսել է ավելի արագ աշխատել։ Եթե այնտեղ ավելի ավելացել է feature-ների։ Նայեք, երբ կարա լինի, երբ որ ավելացնեն երբ որ ավելացնեն backlog-ը, բայց թիմը still meet անի deadline-ին ու կարողանան պետք է մի քիչ velocity-ն արագացնի, որ հասցնի։ Okay։ Number of features remaining. Հա։ Այդ ընթացքում որ ինքը բարձրանում է, feature-ներ են ավելացրել կամ դանդաղ են գործում։ Չէ, մենք հակառակը մենք ասում ենք, որ total number of features ավելացրել են, ընթացքում ավելացրել են ինչ որ գործեր։ Թիմը ավելի արագ է սկսել աշխատել, որ կարողանա deadline-ին հասնի։ Հա, որովհետև կրկնակի անգամ բանա շատ է, էլի մնացած բան։ Հիմա տեսեք, այս են դեպքը, երբ որ պրոյեկտը մաքուր Scrum-ը անում, Scrum-ով են աշխատում, բայց պատկերացրեք, եթե Scrum-ով չեն աշխատում, մենք ինչ information radiator-ներ պետքա ցույց տանք stakeholder-ին։ Այդ burn-down chart-երը, իրանք շատ թափանցիկ chart-եր են, ու stakeholder-ը ամեն րոպե կարա նայի։
դուք որպես project manager նայում եք, գնահատում եք, հա, պրոյեկտը։ Մենք ենք անում։ Հա, ջիրայով դուրս է գալիս ինքը, ու դուք մենակ project manager-ներ կան, իրանք կարող մեծ տպեն փակցնեն օրինակ, բայց ավելի շատ ոչ թե iteration-ի օրերի համար, այլ կարող է մի քանի iteration 1, iteration 2, չմանրանան այդքան էլի, այսինքն iteration wise իրանք բանը սարքեն տենց տպեն progress ցույց տան, կարող ասենք մի հատ իրան որպես PDF save անես կամ JPEG save անես ուղարկես stakeholder-ին, ասես այս դինամիկան կա հիմա, էլի, դրանք ինքը համարվում է բան information radiator, մյուս information radiator-ը դա Kanban-ի կամ task board-ն է, հիշում եք, չէ՞, ստեղ էլ եթե դուք Kanban-ով եք աշխատում, ինչ բաներ ունենք մետրիկաներ, որոնք էլի որպես information radiator կարանք ցույց տանք stakeholder-ին։ Lead time, որն է lead time-ը։ Ահա, իսկ cycle time-ը ամեն մի փոքր ոնց որ step-ից մյուս step անցնելու ժամկետն է, ու response time-ը ամեն column-ի մեջ, երբ որ task-ը սպասում է, որ իրան վերցնեն տանեն առաջ, այդ սպասելու ժամկետն է։ Եվ այս դեպքում արդեն մենք ցույց չենք տա burn up, burn down chart-երը, արդեն այս cumulative flow diagram-ը ցույց կտանք, որը էլի Jira-ով բաների մեջ մոռացա reports button-ով մտնում եք, արդեն ինքը հարցնում է, որն եք ուզում, արդեն հանում եք։ Հեսա ձեր բաները, որ արդեն Jira լցնենք, user story-ները, արդեն կծանոթանք։ Ինչով ենք աշխատում, որ Jira-ն by default երկու option-ներն էլ հարցնում է, համ burn up, burn down chart-երն է հարցնում, համ cumulative flow diagram-ն է հարցնում։ Դու ընտրում ես։ թե որն ուզում Հա, եթե Kanban-ով ես գնում, Kanban-ով արդեն ընտրում ես։ Так, հա, այս էլ բարձ է, այս նկարը հիշում եմ, չես ինչ էր նշանակում, օրինակ այս save-ը, այսքանը completed work-ներ, հա, ինքանը ինչքան work կա անելու, գնալով ինքը ոնց որ պակասում է ուստեղ էլի ավելանալուց երևում է, օրինակ cycle time-ը վերցրել է օրինակ միջև ընդհանուր, այստեղից սկսած, օրինակ Ենթադրենք ստեղ to-do-ն է, ստեղ in progress-ա տվել, ասում է in progress-ից մինչև done-ը ես որպես cycle time եմ հաշվում, ու որտեղ cycle time-ը կարանք մենք մի քանի cycle-ի համար, որ մի հատ cycle time հաշվենք, էլի, ու նայում է։ Response time-ն է, working queue-ն է, working queue-ն էլ գիտեք որն է, այդ հերթի մեջ սպասող task-երն են, որ պետք է իրանց վերցնեն տանեն, լավ։ Հաջորդ information response time-ը բանը ընդհանուր բոլորը իրար հետ հաշված է, այդքան ժամանակ կբերվի։ Հա, response time-ը, հա։ բոլոր սպասվող task-երը նկատի ունես։ То есть ամբողջ lead time-ի շնային ցույց տալիս ոչ թե կոնկրետ տեսնի ինտերացիայի համար էս Այսինքն բոլոր column-ներում սպասվող Նայ, դու կարաս response time-ը, նայ, ես կարամ հաշվեմ to-do-ի մեջ մնացած բոլոր task-երից response time-ը, կարամ ենթադրենք problem ունեմ QA-ի հետ։ Ու QA backlog-ը դա ոնց որ ready for testing column-ն է, որտեղ որ developer վերջացնում է արդեն տեղափոխում է ready for testing, այդտեղից պետքա QA version տանի testing անի, չէ։ Հիմա այդտեղ Q-ն հերթը, հա, այսպես ասած, այդ task-երի Q-ն մեծանում է, response time-ը մեծանում է։ Ես կարամ այդտեղ մի հատ կենտրոնանամ, ասեմ, ինչի է մեծանում այդ response time-ը, ուրեմն ուշ է վերցնում տանում QA-ը։ Այդտեղ ինչ է? Bottleneck, լավ, ճիշտ է հիշում, հենց այդտեղ խնդիր կա, ուրեմն կա bottleneck, պետք է հասկանալ ինչն է խնդրեմը։ Հա։ Հաջորդը impediment logs-ն է, այս ես օրինակ անում եմ, ձեզ ցույց կտամ, ես Excel-ով եմ անում, Jira-ն չունի տենց առանձին ինչ-որ tool, որը ոնց որ impediment-ները հավաքեք, խնդիրներն են։ Ամեն անգամ ինչ-որ խնդիր, որ լինում է քո պրոյեկտի հետ կապված, դու իրենց հավաքագրում ես մի տեղ։ Օրինակ, impediment-ի անունն են գրում, need a չգիտեմ, scrum team, not enough capacity to deliver։ Ես կոնկրետ ձեր այդ բոլոր այդ չաթերում, որ տենց մեկ է կատաստրոֆիկ ինչ-որ բաներ են գրում, պրոբլեմներ բան, ես մի անգամից այս impediment log-ի մեջ իրան պահում եմ, հավաքում եմ։
impediment log importance-ը դու իրան կարաս կատեգորիաների categorize անես, այսինքն ինքը բլոկրա, կրիտիկական է, թե նենց չէ, կարաս կան ավելի վատ է, քան բլոկերը։ Հա, նայեք, գիտեք, կարա բլոկերը նայա, իմ համար կրիտիկականն ավելի վատ է, թե կրիտիկա բլոկերը կարա ինչ-որ մի հատ task-ի վրա ինքը բլոկեր լինի ու տենց կախված մնա բլոկերը որպես իրան չլուծեն էլի այդ հարցը։ Կրիտիկականը իմ համար ավելի բան է, որ ասենք ինչ-որ live-ում մենք պրոբլեմ ունենք, մենք այդտեղ բլոկեր չի, կոնկրետ բան է, պետք է լուծվի ու շատ արագ։ Ընդ որում, ստեղ կարակ օրինակ դուք limitation-ներ դնեք, ասեք, եթե օրինակ կրիտիկականի կատեգորիայի տակ է, ուրեմն ինքը պետք է 2 ժամվա մեջ լուծվի։ Թե ինքը չէ, այդքան էլ բան չի, ոչինչ 2 օր օրինակ։ Կամպանիաներ կան, իրանք իրանց մեջ տենց limitation-ներ ընտրել, որ թե impediment-ը եկավ ու իրանք դասակարգեցին, դի հասկանան ինչ արագությամբ դրան դա լուծեն։ Owner-ը ով է, հա, բան արել, գտել։ Release-ը, որ release-ի մեջ է եղել, որ վերսիայի մեջ է եղել product-ի, հա, due date-ը եւ entered։ Entered-ը բանն է։ Երբ ենք իրան լուծել այդ խնդրը։ Impediment-ը դա խնդրեմն է։ Անգլերեն եթե թարգմանենք impediment խնդիրները ոնց որ հավաքագրում ենք։ Ջիրան չունի ինքը տենց tool sense բան հավաքագրելու, ես պրոստը online Excel-ով եմ, online sheet եմ, Google Sheet-ի մեջ եմ հավաքում, ու իմ համար categorize եմ։ Ինչի եմ տենց անում, օրինակ տարվա վերջում կամ 6 ամիս հետո մի հատ անցնում ես ու հասկանում ես, թե օրինակ հիմնականում խնդիրները ինչից են գալի, օրինակ հետագա քո roadmap-ը գծելու, քո որ փոփոխություններ անելու համար, ասենք բան եմ անում, ասենք իմ product-ի մեջ մեկ էլ տեսնում եմ այդ impediment-ների հետ կապված, կտեսնում եմ այնքան շատ են ֆեդերացիաները, որ խնդրեմ ունեն ու report են ուզում ինձանից առանձին դատաբազայից հանում տալիս եմ DB-ից, որ չեն կարողանում բանից UI-ից մտնեն հանեն report-ը, որ իրանց պետքա, որովհետև ինչ որ ժամանակային խնդիր կա, load-ում է, չգիտեմ, չեն կարողանում, նրվայնանում են, ինձ են գրում, ասում են դատաբազայից հանի տուր, չգիտեմ, 6 ամսվա այսինչ լիգայի report-ը։ Ու ես որ այս բաները նայում եմ, ես տեսնում եմ, որ դրանք շատ են, ու ես պետք է արդեն ենթադրում եմ, որ ես հաջորդ իմ 6 ամիսը, եթե պետք է roadmap-ի պլանավորում անեմ, ես պետք է ուրեմն improve անեմ այդ բաների, այդ report-ների section-ը, որ առանց իմ օգնության, առանց ինչ խնդիր առաջացնելու, իրանք ինքնուրույն կարողան այդ report-ը վերցնեն առանձին ոնց որ մեզ չդիմեն դրա համար, հա։ Կամ օրինակ լիքը action-ներ կա, որ ինչ որ user-ները անում են մեր պլատֆորմի վրա, որը մենք չենք կարող, ինչ որ խնդիր են առաջացնում, մենք գրում եմ, տեսնում եմ, որ այդ տեսակ խնդիրները շատ են, ասում եմ, ժողովուրդ, մենք պետքա իրանց action-ները լոգավորենք։ Ինչ է նշանակում լոգավորել, որ լոգերը պահենք, ով մտավ, որ user-ը մտավ, ինչ արեց, ինչքան մնաց վերջի իր action-ը, բոլոր իր լոգերը պահենք ու որպեսզի մենք այդ խնդիրներից զերծ մնանք։ Հա, էլի, ինչ որ բան փչացրել են, ով փչացրեց, իսկ հիմա մեկ էլ այս լոգեր բաները, որ impediment log-ը որ բացվում, ասում եմ, ժողովուրդ, մեր խնդիրների մեծ մասը գալիս է նրանից, որ մեր պլատֆորմում user-ների լոգեր չի պահվում։ Եկեք որ հաջորդ մեր 6 ամիսը պլանավորենք, որ անպայման ունենանք այդ լոգերի լոգավորումը։ User-ների լոգավորումը։ Ուզում ասեմ, այս շատ կարևոր բան է, կարակ պահեք, ուղղակի առանձին, էլի, սա ջիրայի մեջ չէ։ Մյուսը traffic defect cycle time-ն է, այսը լա information radiator, դեֆեկտների բանն է, դեֆեկտների այդ բագերը, որ գտել ենք, դրանց ոնց որ մի հատ limitation ենք դնում ու track ենք անում, թե բագը գտանք, բագը ինչքան ժամանակում ֆիքսվեց։ Ու տարբեր կամպանիաներում դա բան է, լինում է, որ limitation դրած է լինում, բայց գնաք դրած չլինի։ Օրինակ, այստեղ այս նկարի մեջ limitation-ը դրած է 12 ժամ։ Ասում եմ, ինչ ուզում է լինի, 12 ժամվա մեջ բագը պետքա ֆիքսեք։ Բայց կարող լինի նենց կամպանիա կամ դուք ինքներդ գնաք առաջարկեք բագերը տեսակավորել։ Որտեղ բագերը կտեսակավորեք, ունենաք բագեր, որ օրինակ 2 ժամվա մեջ պետքա ֆիքսվի իրան։ Ինչ ուզում է լինի։ Օրինակ մեր դեպքում այդ գիշերը, որ եղավ այդ նոր տարվա, մենք տարբերակ չունեինք, ուղղակի կապ չունի նոր տարի, մարդիկ խմած են կամ չգիտեմ, տոն են նշում եւ այլն, պլատֆորմում
խաղերը, մաչերը, ստրիմը չէր մտնում, չկար ոչ մի ստրիմ։ Դա չէր մտնում, չենք ստանում, չենք ժառանգում այն մի հատ ուրիշ պլատֆորմից, էլի։ Ու ինչ մի ժամ, ասենք դա պետք է ավելի արագ ֆիքսեինք։ Դեդլայնը պետք չի դնել 0000 էլի։ Դե իրանք սխալ hard code էին արել։ Դա մենք ոնց որ այդ կոդերի տերը մենք չենք։ Չէ, մենք տենց ժառանգել ենք, մենք քանի որ մեզ տենց պրոյեկտը տվել են, որտեղ որ կոդերի վրա տենց hard code մխած է եղել, որ չպետք է տենց արած լինեն, ասենք պետք է լիներ, չգիտեմ, ճիշտ կլիներ, որ գրած լիներ 2 years from current date, տենց լոգիկա դնեի, որ ինքը հասներ դրան, էլի ավտոմատ 2 տարի ավելացներ, հասներ ավտոմատ ավելացներ, ոչ թե հասավ ու քրտ կտրվեց, ոչ մի բան չենք ստանում։ Hard code էին արել, էլի սխալ էին արել։ Այո, ուղղակի բանը նրանով lessons learned որ անեինք, այդ անողը այդտեղ չէր, то есть մենք ժառանգել ենք լրիվ product-ը նոր թիմով, ով էր արել, արդեն մենք չգիտեինք։ Հա, ուղղակի lessons learned, որ մյուս անգամ տենց չանել մերոնք։ Հա։ Վերջը, այս էլա կոչվում էլի information radiator։ Լավա, որ պահեք ձեր մոտ, բագերը ֆիքսվել է, ինչքան ժամանակում է ֆիքսվել։ Սենց գրաֆիկ եք ստանում։ Ջրային հնարավոր է։ Հա։ Դասավորտան է դիվանում։ Հա, այդ առանձին պետք է պահեք։ Չնայած, եթե ջիրայում իրանք բագերի ֆիքսումը թրակ անեն, երբ որ եթե տենց կուլտուրա ունենա ծրագրավորը, որ նստի սկսի բագը ֆիքսելուց ինքը թրակ անի իր ժամանակ, այսինքն ես ինչքան ժամանակ ծախսեցի, էլի, ու երբ գտանք, երբ ֆիքսեցինք, էլի, երբ բացվեց երբ բացվեց բագը բորդի վրա, երբ solve արվեց, այդ ժամանակը կարա թրակ արվի, էլի, բայց սենց գրաֆիկ չի տալ պրոստը, էլի։ Առանձին սենց բան ոնց որ թե չկա։ Կարող է առանձին իմջալ ջիրան add-on-ները շատ ունենում, առանձին ոնց որ extension-ներ ունենում, որը on-line վճարով են ու թանկ են։ Դե կամպանիային համոզեք, որ ձեզ պետքա կան add-on-ները, extension-ները ջիրայի համար բերեն։ Ինտեգրացնեն, առնեն։ Հա, okay։ Մյուսը characteristic, հա։ Այդ մեր information radiator-ներն էր, հիմա ուղղակի խարակտերիստիկաները ինչպիսին պիտի դրանք լինեն այդ information radiator-ները, իրանք պետք է լինեն simple, clear, որովհետև մի հատ պատկերացրեք, դա դուք չեք նայում, դա տալու եք stakeholder-ը նայի։ Լավ կլինի, որ իրանք բան լինեն, ազդեցիկ լինեն, շատ քիչ թվեր լինեն, թվեր չլինեն, ավելի շատ այնպես վիզուալ երևան էլի։ Ու sense, no sense չէ, բայց այս տեսակը, որ իրանք ավելի պարզ լինի ձեր դինամիկաները, ձեր performance-ը եւ այլն։ Так. Ստեղ արդեն մի վարքյան ոնց որ թե հա, այս community management-ը պետք չի ստեղ դնել, շարունակությունը մյուս դասին ես ոնց որ դրանով կշարունակեմ։ Մյուս դասին մենք անցնում ենք user story գրելը, acceptance կրիտերիաներ գրելը։ Ես հուսամ, որ ձեր feature-ները պատրաստ կլինեն երկուշաբթի օրը։ Որ մենք ձեր feature-ների համար գրենք այդ user story-ները։ Ես էլ գրեմ մոտս չմոռանամ շաբաթ կիրակի Jira-ի բորդերն եմ բացում ձեր համար, որ մի անգամից արդեն մեջ գրենք։ Վաղը շաբաթը, չէ՞։ Так, Jira։ Հարցեր երեխեք։ Հարցեր։ Լավ չես անում։ Համարյա մեր տաշտավասկացան չէ, feature-ները հետևյալ մանրամասնությամբ են գրելու, լինելու է ենթադրել visitor management-ը, դրա մեջ լինելու է ինչ բաթոններ, ինչ Բացվածքները լրիվ տալիս եք ֆունկցիոնալների առումով։ Նայ, դու կարող ես ասես, sense բան կա, չէ՞, նայ, դու կարող ես ասես, ես ուզում եմ, որ կլիենտը կամ չէ, բժիշկը լրացնի իր պրոֆայլը ու կարողանա upload անի բանը, իր սերտիֆիկատները կամ չգիտեմ դիպլոմը։ Այս դու գրում ես ֆունկցիոնալ։ Նախնական, երբ որ նոր ենք product-ը սարքում, այդքան կարևոր չէ, որ դու իրան ասես, այ ես ուզում եմ, որ ինքը գնա այստեղ, հետո գնա այստեղ։ Նախնական լցնում ենք ֆունկցիոնալները, այսինքն մենք այդ doctor-ի հետ կապված ինչ ֆունկցիոնալներ կան։ Ընդ որում դուք պետքա գրեք եւ functional requirement-ները ֆունկցիոնալ եւ non-functional։ Non-functional ո՞րն է հիշում եք։
security, availability, տարբեր, հա, performance, reliability, չգիտեմ, loading time եւ այլն, ասենց բաները, սլայդերի մեջ կա, այսպես ուղղակի non-functional requirements դրանք է պետքա գրենք, որովհետեւ երբեք պետքա չանտեսենք non-functional requirement-ները, հիշում եք, չէ՞ ասենք կարա compliance-ների հետ կապված, մենից security-ի հետ կապված բան լինի, որ տարբերակ չունես, դա պետք է prioritize անես։ Դու ինքը պետք է backlog-ում գրես, աչքդ տեսնի։ Այդ է ուզում հասնել 80-20%-ային հարաբերակցությամբ օքեյ է։ Ինչ է։ Դե ստանդարտ չկա, նայած ինչ product-ա։ Կարող է, ասենք, health-ի հետ կապված։ Հիշում եք այդ բանը, որ մի հատ մատրիցա ձեզ ցույց տվեցի պրոյեկտների տեսակները, որ ասենք մարդու կյանքի հետ կապված application-ը, իրոք կա այնտեղ քո backlog-ի 80%-ը լինի non-functional requirement-ներ, որ պարտադիր անես, որտեղ մարդու կյանքի հետ կապված application-ը։